Բարև ձեզ։ Կոռուպցիայի հետ որևէ կոմպրոմիս չի լինելու։ Մենք հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունից կոռուպցիան արմատախիլ է արվելու։ Մենք այս նպատակին հասնելու ենք ամենավճռական եւ ամենաարդյունավետ քայլերով։ 2018 թվականին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ամեկ Պլյուսի եթերում բանավեճը, որը կազմակերպվել է արդարացի դատաիրավական բարեփոխումների ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարական զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակը և իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Բանավեճին մասնակցում են Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի Հանրային ծառայողների վարքագծի վերահսկողության վարչության պետի պաշտոնակատար Տիգրանուհի Խալաֆյանը, Արդարադատության նախարարության հակակոռուպցիոն քաղաքականության մշակման և մոնիթորինգի վարչության պետի պաշտոնակատար Եփրեմ Կարապետյանը և Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Վարուժան Հոկտանյանը։ Բարև ձեզ, պարոնայք և Տիգին Խալաֆյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես, վարչապետի այս հայտարարությունից հետո ինչ է փոխվել Հայաստանում և իսկապես կառավարությունը, իշխանությունները անդադրում պայքար են մղել կոռուպցիայի դեմ, և հիշեցնեմ նաև, որ կառավարության 2021-26 թվականի ծրագրում նույնպես նշված է, որ կառավարությունը իր հակակոռուպցիոն գործընթացներում հաջողելու համար ունի բավարար քաղաքական կամք, և այդ կամքն իրական արդյունքի վերածելու համար շարունակելու է հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի ստեղծմանը և զարգացման ուղղված անհրաժեշտ աշխատանքներ։ Պարոն Սաքունց, ձեզանից սկսենք, վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ինչպես նաև կառավարության, նրա ղեկավարած կառավարության այս խոստումները, որ փուլում են, իրականացվել են, իրականացվում են, ըստ ձեզ։ Կարծում եմ, վարչապետը ոչ միայն այդ արտահայտությունն է արել, այլ եթե կոռուպցիայի հետ որևէ հարց լինի, ապա ինքը պատրաստ է անմիջապես նաև պատասխանատվություն կրել, հա, որովհետև նաև անձնական պատասխանատվության մասին է նաև վկայել իր տարբեր դրսևորումներում։ Հիմա եթե նայենք 2018 թվականից մինչ հիմա, ասենք թե ինչ է արվել, պետք է մի քանի մակարդակներով, եթե նայենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հա, իր ձևավորման առումով, որպես ինստիտուտ, հակակոռուպցիոն, ռազմավարություններ և նաև բավական լուրջ և ծավալուն աշխատանքներ, օրենսդրական լուրջ փոփոխություններ, նկատի ունեմ նաև շահերի բախման հետ կապված, վարքագծի կանոնների հետ կապված, այսինքն ինչ-որ աշխատանքներ իրավական դաշտում, որոնք անդրաժեշտ և ինստիտուցիոնալ դաշտում, որոնք անդրաժեշտ են կոռուպցիայի կանխարգելման և դեմ պայքարի, կարծես թե բավարար մակարդակով կա։ Երբ որ խոսք նկատի ունեմ նաև կներողություն, ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեն, որ առանձին, ուրեմն դատարանը, գլխավոր դատախազի տեղակալ կոռուպցիոն հանցագործությունների գծով և ամբողջ վարչություն, ապօրինի գույքի վերադարձի հետ կապված օրենսդրություն, նաև հակակոռուպցիոն դատարան և այլն, սա որպեսզի ամբողջական լինի պատկեր, եթե ինչ-որ բան ինստիտուցիոնալ համակարգը, կարծեք թե քիչ թե շատ ստեղծվել է, իսկ արդյունք պայքար արդյունավետ է։ Ես հիմա ասենք չէ, ինստիտուցիոն է դատել, ներողություն, ես փորձեցի հնարավորին չափով ամբողջական պատկերը, որովին նոր ինստիտուտներ էին, այդ ինչ որ ես նշում եմ, բայց զուգահեռաբար նույն օրենսդրական հետ կապված ունենք խնդիրներ, օրինակի համար տեսեք, ինչքանով ենք մենք համարում կոռուպցիայի կանխարգելման և դեմ պայքարի տեսակետից պաշտոնատար անձանց պահպանման համար ծախսերի գաղտնագրումը, չէ՞, վերջնաշով պահպանության համար ծախսերը, դրանք համարվեցին որպես գաղտնի տեղեկություն, սա նույնպես հաստ է։ Ինչքանով է ասենք, թե կոռուպցիայի դեմ պայքարի տեսակետից տրամաբանությունը համապատասխանում, որ ազգային ժողովի պատգամավորներին յուրաքանչյուրին ամին-ամիս տալիս են այդ 250 հազարական դրամները, որոնց վերաբերյալ հաշվետվություն չեն ներկայացնում։ Պատգամավորական հավելավճարը, թե պարգևատրում։ Չէ, ես հավելավճարի մասին դեռ չեմ խոսում։ Խոսքը վերաբերում է այն ընթացիկ իրենց աշխատանքների կազմակերպման համար գումարների հատկացման մասին։ Երբ որ նայում ենք, ասենք, նույն կոռուպցիայի
կանխարգելման կամ դրադեմ պայքարի տեսակետից աշխատավարձների բարձրացումը դատական համակարգում, ասենք նույն պարեկային ծառայության, հա, իհարկե լրիվ տրամաբանական է պետական ապարատում, ասենք թե ընդհանրենք հավելավճարների կամ չի եմ ինչ-որ ձևով, բայց արդյոք այդ հավելավճարների ձևով պետք է լինի, երբ որ դրանց տրամադրման կամ հատկացման մեխանիզմը հստակ չի։ Ինչպես պետք է լինի։ Դա պետք է աշխատավարձ սահմանվի հստակ, մարդկանց աշխատավարձը բարձրացվի, բայց օրինակ իմ այնպիսի կարևոր բնագավառներում, ինչպես այն, ասենք թե կրթության բնագավառն է, նույն համաչափ, որը շատ կարևոր չէ, ընդհանրապես կրթական կոմպոնենտը կարևոր կոմպոնենտներից մեկն է, նույն կոռուպցիայի դեմ պայքարի տրամաբանությունը կիրառվել է արդյոք նկատուն եմ մանկավարժների, ուսուցիչների, դպրոցական համ, իհարկե ոչ, կամ երբ որ նույն ոստիկանությունում պարեկային ծառայության աշխատողներն են բարձր աշխատավարձով, իսկ մնացած ոստիկանության բաժինները կամ բանը, թեկուզ հիմա ներքին գործերի նախարարության, նույն համաչափ չափով մոտեցում չկա։ Էլ չեմ խոսում այնպիսի ցայտուն դրսևորումները, որոնք վերաբերվում են քաղաքական կոռուպցիային, որի ցայտուն տիպիկ օրինակ հանդիսացավ Երևանի ավականու ընտրությունների ժամանակ կառավարող կուսակցության, քաղաք պայմանագիր կուսակցության, այո, նախընտրական հիմնադրամին, այն նույն մեխանիզմով դրամական փոխանցումները, որոնք գոյություն ունեին եւ կիրառվել էին մինչեւ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը նախորդ իշխանության ժամանակ։ Ես հիշեցնեմ նաեւ ձեզ, պարոն Սակունց, շատ տեղին ժամանակ, որ ռազմավարության մեջ, հակակոռուպցիոն ռազմավարության մեջ նշված է, որ բարելավել կուսակցությունների ֆինանսական գործունեությունը, այսինքն ռազմավարության գործունեությունը, այդտեղությամբ լուրջ քայլ կատարվել է, երբ որ կուսակցությունները պետական բյուջեից ֆինանսավորում են ստանում, ըստ ձայների այդ որոշակի մեխանիզմ կա, դրա մեջ չխորանա։ Այո, պետական բյուջեից, բայց խնդիրը վերաբերում է ընդամենը, ես ասեցի, նախընտրական հիմնադրամին գումարների փոխանցման օրինականությունը, լրագրողական հետաքննությունը բացահայտեց, մենք միջև հիմա այդ քննության արդյունքների հետ կապված որևէ ուրեմն տեղեկություն, թե ինչ բացահայտվեց, չբացահայտվեց, գիտեք, քաղաքական պատասխանատվության ինստիտուտը նաև դրա մեջ է կայանում, հա, դրանում է կայանում, երբ որ դու դիրքորոշում ես արտահայտում, դու գլսել ես որևիցե պաշտոնական դիրքորոշում այդ երևույթի անթույլատրելիության։ Նիկոլ Փաշինյանը բառացի չեմ հիշում ինչպես արտահայտվեց, բայց կարծեք թե ասեց վատ բան է եղել, թե տխուր բան է եղել։ Վատ բան չէ։ Բայց նա ուրիշ բան էլ ավելացրեց, որ այո, դա շատ հիասթափեցնող է ինձ իրականում, բայց սրա մեջ հանցագործության նշաններ չկան եւ ոչ մի հետաքննություն չեղավ, այնպես որ այն խոսքերը, որ դուք մեջ եք վերում, ու այն գործողությունը, որ կատարվել է, հա, թվում էր, թե այդ խոսքերը, այդ գործողությունների նկատմամբ պետք է լինի քաղաքական կամքի եւ, բայց հենց քո ենթակա կամ քո քեզ վերաբերող կառույցը, մենք չենք խոսում, չէ՞, ասենք բանի պետական գնումների հետ կապված բազմաթիվ հարցերը, սրանք չեն վերաբերվում ոչ անձնությանը, չեն վերաբերվում ոչ ինստիտուտների ձևավորման փաստին, բայց ինստիտուտների վարքագծին, եւ այստեղ շատ կարևոր է վարքագիծը, ընդհանրապես միշտ պետք է հիշենք, որ եվրոպական դատամ, երբ որ գործը քննվում է, դիմումը քննվում է, այդ կա մի հատ կարևոր որակում, որը կոչվում է ջանքերա գործադրել պետությունը, ասել թե ջանք չի գործադրվել, մենք խոսում ենք արդեն այդ ջանքերի, ոչ պատշաճ ջանքերի արկայության մասին, եւ ի վերջո շնորհակալություն պարոն Սակունց, մյուս բանախոսներն էլ խնդրեմ, պարոն Հոգդանյան, հետո նոր կանցնենք պետական կառույցների ներկայացուցիչը։ Պարոն Սակունցը բավականին մանրամասն ներկայացրեց ինստիտուցիոնալ եւ իրավական օրենսդրական բարեփոխումները, նու այն ինչ ընդունվեց, ինստիտուցիոնալ համակարգ վերջապես ստեղծվեց, որ մենք տարիներով ասում ենք, որ պետք է լինեն մասնագիտացված կառույցներ, հակակոռուպցիոն դատարաններ, կոռուպցիայի կանխարգելման մասնագիտացած մարմին, կոռուպցիայի քրեական հետապնդման բացահայտման մասնագիտացած մարմին, այդ ամենը կյանքի կոչվեցին, օրենսդրական դաշտ նույնպես ապօրինի ծագում ունեց օգույքի բռնագանձում եւ այլն, բայց եկեք նայենք ուրեմն այլ չափանիշներով, որը ինչ որ բան կարող է ասել, թե այդ ամենը ինչպես է իմպլեմենտացվում,
Որտեւ կարելի է շատ ես միշտ բերում եմ սրանից 5 տարի առաջ Ուկրաինայում, երբ որ գնացինք այդ երևի Արտուրն էլ հիշում է, եւ այնտեղ էլ ստեղծեցին ամեն ինչ, ունեն բոլոր մարմինները, բայց էլի երբ որ նայում ենք իրավիճակը կոռուպցիայի այն ժամանակ շատ վատ էր, ես հիմա չգիտեմ այս պատերազմը դա հետագայում երևի Երևան ինչպիսին է, բայց դրանք շատ ցածր էֆեկտիվությամբ էին աշխատում։ Այնպես որ սա է խնդիրների խնդիրը, ինչպես աշխատացնել այդ ամենը։ Հիմա նախ ինչու եմ ես ասում, որ հաջողությունները մեզ չեն։ Իհարկե, այն ինչ որ կար մինչև Թավշյա ոչ բռնին, դրա համեմատ իհարկե էական լավացում եղել է, երբ որ մենք նայում ենք ընկալումներով, որը ներկադրությամբ միակ հուսալի չափիչն է կոռուպցիայի իրավիճակի։ Այսինքն, պարոն Հակտանյան, շատ կարևոր օղակներից կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ներկայացուցիչը մեր մոտ է, եւ երբեմն դժգոհություններ են լինում նաեւ հանձնաժողովի գործունեությունից, որ ճիշտ որոշումներ չկայացրեց կամ օրենսդիրից կամ այլ կարուսներից, որոնք հանձնաժողովի կազմը բավարար ժամանակին բավարար չափով չեն լրացնում։ Պատասխանը, բայց պետք է երևի թե էտել դայլա, եթե այդպիսի տպավորություն կա, որ ոչ թե խորանում են խնդրի մեջ, այլ խնդիրը փորձում են հասցեագրել այնտեղ, որտեղ այդ խնդրի տեղը չի։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը լիազորությունների շրջանակում է գործում։ Այսինքն հաջորդ հարցը, արդյոք այդ լիազորությունները բավարար են, որպեսզի իրապես արդյունավետ լինի, ես ուսամ դրա մասին ավելի կոնկրետ կներկայացնեմ, այսինքն այս խնդիրը հանձնաժողովի մեջ չի։ Այո, հանձնաժողովի կարգավիճակի եւ լիազորությունների մեջ է։ Ես մի բան եմ ասել, այսինքն նույն եւ կանխարգելման եւ բացահայտման, գիտեք, այդ ամենը պետք է դիտարկել կոնտեքստում, այսինքն եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եւ հակակոռուպցիոն կոմիտեն, նրանք գործում են ինչ որ քաղաքական, սոցիալական, տնտեսական ինչ որ միջավայրում, եւ այստեղ է որ գալիս է գլխավոր այն հարցը, որ օրինակ երբ որ շատ են նշում Սինգապուրի օրինակը, ինչու հաջողվեց, այնտեղ ամեն ինչ սկսվեց այդ կոնտեքստի փոփոխությունից, տնտեսական, քաղաքական, սոցիալական խորը ռեֆորմեր, եւ դրանից ածանցվում էր արդեն հակակոռուպցիոն բարեփոխումները։ Եթե դուք կոնտեքստը չեք փոխում, դրա սпасել, որ միշտ կլինի դժգոհություն այդ մասնագիտացած մարմինը։ Կոնտեքստը ես չեմ տեսնում այն հզոր լուրջ բարեփոխումը տնտեսության, քաղաքականության ու Արտուրը բերեց հենց նույն այդ կուսակցությունների ֆինանսավորման այդ խնդիրը, եւ Ինֆոկոմը բացահայտեց, եւ հետո էլ Civilnet-ը բացահայտեցին, դա արդեն ցույց է տալիս։ Գիտեք, ես քանի որ ժամանակին ընտրական գործընթացներում շատ ավելի ներգրավվել, քան թե հիմա, առաջին ընտրական օրենսգրքում 99 թվականի ընդունված թույլատրվում էր իրավաբանական անձանցից նվիրատվությունները, հետո դա հանեցին։ Հիմա պարզ չի, որ այդ ամենը, որ արվել են, դրանք հենց նույն իրավաբանական անձինք են արել, ֆիզիկական անձանց միջոցով։ Հա, ֆիզիկական անձը, եւ սա փաստորեն կեղծավոր մթնոլորտ է առաջացնում, այսինքն շատ հանգիստ կա, եւ այն ժամանակ մենք օրինակ 2007-8 թվականի ընտրություններին այն ժամանակ կարելի էր անել, հենց մենք բացահայտեցինք 2008-ին Լևոն Տեր-Պետրոսյան, Սերգ Սարգսյան, որ պայքարում էին, մոտ 1612 իրավաբանական անձանցից 1604-ը արել էին Սերգ Սարգսյանի օգտին։ Նվիրատվություն։ Այո, նվիրատվություն է։ Դրանից հետո արվեցին համապատասխան եզրակացություններ, եւ երկրորդ ընտրական օրենսդիրքը, երբ որ եղավ 2011 թվականին, արգելվեց իրավաբանական անձանց գործունեության մեջ, գործունեության մեջ ծածկադրմփոս արվեց։ Ես հույս ունեի, որ հետագայում դա կփոխվի, բայց այդպես էլ չփոխվեց, եւ եթե թողնեին, մենք կունենայինք նորմալ պատիվ, այս սկանդալը չէր լինի։ Այս այն ես ուզում նշել, որ եթե դու քաղաքական լուրջ բարեփոխում չես անում, խնդիրը գալու է ու հանգելու է նորից այսպիսի այլանդակ երևույթ։ Շնորհակալություն Տիկին Խալաֆյան, միգուցե դուք ընդհանուր միգուցե եւ կցանկանաք պատասխանել, բայց ամեն դեպքում հանձնաժողովի տեսանկյունից ի՞նչն է խանգարում հանձնաժողովին ավելի արդյունավետ պայքարել նման երևույթների դեմ։
Ես եթե թույլ կտաք, սկսեմ ինստիտուցիոնալ մարմինների ձևավորումից, ինչպես արդեն նշեցին գործընկերները, նախ մի կողմից դա ենթադրում է համապատասխան օրենսդրական դաշտի իրավական նորմերի առկայություն, դրանից բացի արդեն բուն ինստիտուտների կայացմանը նպաստող գործընթացներ ինստիտուտների ձևավորումը որպես այդպիսին, հանձնաժողովի գործունեության սկզբից երևի թե շատ երկար ժամանակ չի անցել, հա, ընդամենը 4 տարի մի փոքր ավել կամ արդեն շուտով կլինի հանձնաժողովի գործունեության 5 տարին։ Հանձնաժողովի լիազորությունների հետ կապված կան որոշակի տարանկալումներ եւ հասարակության եւ գործընկեր կազմակերպությունների կողմից երբեմն եւ նաեւ հաճախ ինստիտուցիոնալ մարմինների լիազորությունները եւս շփոթում են, այսինքն հանձնաժողովին երբեմն շփոթում են հակակոռուպցիոն կոմիտեի հետ լիազորությունների տեսանկյունից կամ ակնկալում են, որ հանձնաժողովը որոշակի անձանց սուբյեկտների նկատմամբ պետք է քնչական գործընթացներ իրականացնի, ամեն դեպքում հանձնաժողովի զուտ լիազորությունների սահմաններում։ Ես մի օրինակ բերեմ, հայտնի դարձավ, որ էկոնոմիկայի փոխնախարարի կինը աշխատում է ռիտ ընկերությունում, որը իրականացնում է մի ծրագիր, որի վերահսկողը հենց այդ տիկնոջ ամուսինն է, դուք պետք է որ քննեք հիմա այդ գործը, դեռ պատասխան չկա։ Մեդիա հրապարակման հիմն վրա հանձնաժողովը իրականացնում է ուսումնասիրություն, որպեսզի պատկերացնենք նաև ուսումնասիրությունները ոնց են իրականացվում, բացի հրապարակումից նաև հանձնաժողովին հասանելի բոլոր աղբյուրներով, այդ թվում նաև պետական այլ աղբյուրներով շտեմարաններով ուսումնասիրությունը իրականացնում։ Ուսումնասիրության ակնհայտից բացի նաև անհրաժեշտ է ուսումնասիրությունը ավարտին հասցնել, սովորաբար լրատվականները մի քանի ամիս ժամանակ են, հա, անցկացնում այդ ուսումնասիրությունը անելու վրա, իսկ հանձնաժողովը ավելի սերմ ժամկետներում արդեն դրա հիման վրա իրականացնում է լիազորությունից բխող համապատասխան ուսումնասիրություններ։ Ամեն դեպքում չեք կարծում, որ իսկապես շահերի բախում կա այդ գործում։ Ես քանի որ ուսումնասիրությունը այս պահին քննարկված չի հանձնաժողովի կազմով եւ վերջնական դիրքորոշում կամ որոշում չկա կայացված, ուղղակի կարող եմ ասել, որ հենց հիմա դրա քննությունը ուսումնասիրությունը ընթանում է հանձնաժողովում, սովորաբար նման դեպքեր հանձնաժողովի նիստով քննության առարկա են դառնում, որից հետո եթե առկային վարույթի հիմքեր, շահերի բախման կամ այլ վարկագծի կանոնների այլ սահմանափակումների, դրա հիման վրա, եթե մեր սուբյեկտային կազմից է, հա, անձը արդյունքում է համապատասխան վարույթ, այս բայ դրությամբ կարող եմ ուղղակի ասել, որ ուսումնասիրվում է, եթե արդյունքներին հետևեք, այսինքն հանձնաժողովը բարբերաբար դրան հրապարակում է եւ մեդիա հրապարակումների ուսումնասիրությունների արդյունքների վերաբերյալ հաշվետվություններում եւ նաեւ այլ ձևաչափերով, այսինքն լրատվականներ անպայման տեղեկանում են դրա արդյունքների մասին, ինչպես տվյալ դեպքում ավարտից հետո անպայման տեղեկացում են։ Շնորհակալություն, Տիկին Խալաֆյան, մինչև խոսքը կտանք պարոն Կարապետյանին, պարոն Սաքոնց, կա ակնհայտ ձեր կարծիքով այդ դեպքի մեջ կոռուպցիոն կամ շահերի բախման խնդիր։ Ո՞նց է կարծում, որ չլինի, երբ որ իշխանություն պաշտոն ունեցող անձը, նրա հետ կապակցված անձը պետական բյուջեից, ասենք թե այդ նույն պատվերների շրջանակում բան ունի, հա, շահումը։ Տեսեք, կոռուպցիայի կանխարգել այդ մթնոլորտի մասին, որ պարոն Հոգտանյանը նշեց, երկրներ կան, որոնցում ոչ միայն կապակցված անձ, մեր օրենսդրությունում էլ կա կապակցված անձինք այն բնակավարում, որտեղ որ պաշտոնավորում անձը, այդտեղ պետական գնումներին մասնակցելու կամ պատվեր եւ այլ չի կարող ունել։ Բայց որոշ երկրներում անգամ պաշտոնը ավարտելուց հետո, պաշտոնից ազատվելու որոշ ժամկետ, 3 տարի միջև 5 տարի, ելի ազգականները կապակցված անձի շահունակում են նրանց նկատմամբ պահպանվել այդ արգելքը, հա, հասկանու՞մ եք, այսինքն այդ վարկագծի հետ կապված բավական շատ մեծ ստանդարտ է դրված, այսինքն սա միտումը անհանդուրժողության այդ դրսևորման մեջ է հիմա, դրա համար իհարկե ակնհայտ է կա հիմա բարձր ընդհանրակարգով պետք է հանձնաժողովը ուսումնասիրի։ Իրապես լրացուցիչ փաստարկներ այն իմաստով, որովհետև ինքնին հրապարակումը, որ այսա, դա բարեխղճության տեսակետից այդ պաշտոնատարանը անմիջապես պետք է հրաժարական տա։ Շնորհակալություն, պարոն Հոգտանյան։ Եթե ուզում եք իմանալ այդպես։ Ես ինձ դիմեցին հարցազրույց տալու դրա վերաբերյալ, ես բավականին խոր ուսումնասիրեցի, շատ ավելի փաստեր, քան թե բերված է։ Ձեր փոխարեն ուսումնասիրել է։ Չէ, ձեր փոխարեն ոչ։ Ուրեմն տեսեք, խնդիրը այստեղ իդեք ինչումն է, որ կա, ուրեմն ոնց որ, նո ասա իր գնումները չի, սա ինվեստիցիոն երկու ծրագրերի պայքար էր, մեկը ֆրանսիական, էլի երկուսն էլ ռուսական ընկերություններ էին միջայլոց, բայց մեկը կապված է նաև ֆրանսիական մի հայտնի ընկերության հետ, Կուրշավելի, այդ հայտնի ձմեռային կուրորտի, ուրեմն օպերատորներ, եւ իրենք պարտվեցին, իսկ հաղթեց մյուս ընկերությունը։ Հիմա այստեղ արդեն հարց է առաջանում,
որտեվ կոնցեպցիաների խնդիր կար։ Այդ կուրշավելի մոտեցումը ուղղակի ձմեռային կուրորտ ստեղծելն է, ձմեռային հանգստավայր։ Այստեղ մի քիչ այլ է։ Դա մեր մասին է, իսկ զուտ այս նշանակում։ Հիմա տեսեք, արդեն այն որ հաղթեց այս ընկերությունը, ու դրանից 2 ամիս թե 3 ամիս անց փոխնախարարի կինը աշխատանքի ընդունվեց հաղթած ընկերությունում։ Այո, ընկերության հաղթելն էլ մրցույթում պատահական չեք համարում, եւ դա կապում եք նաեւ Այսինքն կամ դիտեք, հիմա ֆորմալ տեսանկյունից երևի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն էլ դա հաստատի։ Դուք ձեր փորձագիտական կարծիքը։ Մենք չենք կարող ասել, որ կա ապացույց, որ աշխատանքի ընդունվելու եւ այդ հաղթանակի միջև կապ կա։ Մի քիչ իհարկե Պարտոյան, միշտ էսպեսի նաեւ հասկացում կա անկողմնակալ դիտորդի մոտ կասկածները չեն կարող փարատվել։ Ժամանակային առումով նման համընկումները չես կարող ասես, թե գիտեք, որ պատահական էին։ Պարոն Սակ, մանավանդ ներողություն, որ այդ պատահականությունների շարանը արդեն բերում է օրինաչափության նաև ցավոք սրտի։ Իսկ ես ինչի եմ սա ասում, որտեղ ես չեմ զարմանա, իհարկե կներեք, որ այդպիսի կանխատեսում ամեն արել, որ բերվի հենց այն փաստարկը, որ 2 ամիս հետո հնարավոր է այլ պատճառով նա աշխատանքի ընդունվել։ Շնորհակալություն, պարոն։ Այնպես որ պետք է շատ ավելի հենց այն մթնոլորտը, որ ես ասում եի, այդ մթնոլորտը եթե լիներ, ամեն ինչ լրիվ այլ կերպ կլինի։ Հիմա տեսնենք ինչպեսի եզրակացություն կարելի, որտեղ դա եղել է post-fact-ում, այսինքն հետո է նա աշխատանքի ընդունվել 2 ամիս հետո։ Եվ շնորհակալություն պարոն Օկտանյան, ուղղակի հավելելով պարոն Օկտանյանի դիտարկման ասեմ, որ այստեղ հանձնաժողովի հետագա որոշումը ինչպես որ կկայացվի, բխելու է բացառապես օրենսդրական նորմերից, այսինքն շահերի բախում մենք հստակ ունենք սահմանված որպես անձի որոշում, պաշտոն զբաղեցնող անձի, տվյալ դեպքում որոշումը կայացվել է ռիդ ընկերության տնօրենի կողմից ըստեյության աշխատանքի ընդունելը, ոչ թե փոխնախարարի կողմից, ինչը նաև շահերի բախման տեսանկյունից ուղղակիորեն հենց շահերի բախման իրավիճակ չի, բայց այդտեղ կան բնականաբար վարքագծի տարերի այլ խնդիրներ, մյուս կողմից նաև ուղղակի հավելեմ, որ հանձնաժողովը այս պահին նաև հարցմամբ դիմել է հենց ռիդ ընկերությանը մրցույթի անցկացման ընթացակարգերի պաշտոնի նշանակման մասով հավելյալ ինֆորմացիա ստանալու, հաշվի առնելով, որ հրապարակմամբ դրան առանձին անդրադարձ չկար, իսկ դա նաև կարևոր է հասկանալու, արդյոք այդտեղ ինչ-որ խնդիր ունենք, թե չէ։ Շնորհակալություն։ Միջի պարոն Կարապետյան կխնդրեմ։ Պարոն Կարապետյան հերչի հասնում։ Չէ, որտեղ իրապես տրամաբանական հարց է գալիս։ Եթե մենք որտեղ դրա մասին խոսեցինք եւ Տիկին Խալաֆյանն էլ անդրադարձավ, օրենսդրության շրջանակներում է կատարելու հանձնաժողովի իր գործառույթները։ Երբ որ ակնհայտ ընկալման տեսակետից շահերի բախման ընկալումը, հա, ձևավորում է այդ գործողությունը, եւ օրենսդրությունը իր կարգավորումներով հնարավորություն չի տալիս, թույլ չի տալիս քեզ դա արձանագրել, դա ինչ խնդիր է։ Դա օրենսդրության խնդիր է։ Այստեղ հաջորդ հարցը, ուրեմն նման, որովհետեւ կյանքը իրապես շատ հարուստ է, հա, կոռուպցիան էլ զուգահեռաբար զարգանում է իր դրսևորման ձևերով։ Հետևյալ հարցը, երբ որ կոնկրետ իրավիճակների հետ կապված, կոնկրետ փաստերի հետ կապված արձանագրում ենք օրենսդրության բացթողում կամ թերություն, քաղաքական կամքի դրսևորումը պետք է լինի անմիջապես այդ օրենսդրության բացը փակելու վերաբերյալ նախաձեռնությամբ հանդես գալ, չէ՞։ Այս մեծամասնությունն է պարլամենտում, ճիշտ է, միանգամից հանձնաժողով արձանագրումա, որ օրենսդրությունը սա է բանանում, վստահ են, որ իրանք նաև ասում են, որ օրենսդրության բաց կա, որ թույլ չի տալիս մեզ նման դիտարկություն տալու։ Որպեսզի վերջապարոն Կարապետյանին հերթ հասնի։ Հենց դրա համար ընկալումները չեն լավանում, կոռուպցիայի ընկալումը, որ ասի, չէ՞, որ որպես լավ։ Հենց արդեն ընկալումը չի լավանա դրա պատճառով։ Շատ լավ, ես նորից ցավով պետք է գծեմ, ինչպես մեր բոլոր բանավեճերի կամ քննարկումների ժամանակ, օրենսդիր մարմնից, հատկապես քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից որևէ պատգամավոր չի համաձայնում մասնակցել նման քննարկումներին։ Միգուցե, եւ շատ ուրախ եմ, որ գործադիր մարմնից, արդարադատության նախարարությունից ներկայացուցիչ կա, եւ գործադիր մարմինն է հիմնականում օրենքների նախագծերի մշակողը եւ ազգային ժողով ներկայացնողը, որն իր հերթին ընդունում է այդ օրենքները, քաղաքականություն մշակող ազգայության, եւ հիմա խնդրում եմ դուք պատասխանեք, անդրադարձեք այս մասնավոր հարցին, ձեր կարծիքով կա օրենսդրական բաց, եթե խնդրին ծանոթ եք, թե ոչ, եւ նախարարությունում քննարկվում է ինչ-որ լրացում իրականացնել փոփոխություն
փոփոխություն իրականացնել եւ ինչն է խանգարում ընդհանրապես, որ այս մարմինների արկայության դեպքում անգամ կոռուպցիոն զուտ արդեն գործողության մեջ կրճատումը միգուցե եւ կա, բայց ամեն դեպքում քիչ չեն նաեւ երևույթները պետական կառույցներում նույնպես։ Տեսեք, շնորհակալություն նախ հարցի համար։ Երևի հենց կան վերջի այս դեպքի քննարկումից ինչ արձանագրեցինք, որ եղել է դեպքի վերաբերյալ մեր հասարակական սեկտորի ներկայացուցիչները ասում են վստահաբար, որ կա շահերի բախում, իսկ հանձնաժողովը դեռ իրականացնում է քննություն։ Օրենսդրական փոփոխություն իրականացնում։ Նախ սկսեմ այնտեղից, որ մենք 2022 թվականին իրապես բարելավել ենք շահերի բախման հասկացությունը, այսինքն եթե դուք համեմատեք 2022 թվականից առաջ շահերի բախման հասկացությունը, եւ թե իշքանով է նեղային ու ներկայումս գործող օրենսդրական փոփոխությունների արդյունքում գործող հասկացությունը, որը ըստ էության միջազգային լավագույն ստանդարտներին համապատասխանում է, կարող ենք արձանագրել, որ առնվազն շահերի բախման պարագայում մենք ունենք օրենսդրական ներկայումս շատ լավարտված, շատ միջազգային ստանդարտներին համապատասխանող կարգավորումներ։ Այլ հարց է, որ պրակտիկայում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կհանգի ինչ եզրակացության։ Ուզում եմ ձեզ հավաստիացնեմ, որ մեր նախարարությունը քաղաքականությունը մշակելուց միշտ ուշադրություն է դարձնում ինչպես հասարակական կառույցների կողմից բարձրացված խնդիրներին, այնպես էլ պետական մարմինների կողմից եկող բարձրացված գործնական խնդիրներին։ Պարոն Սակունց, իրականում ոչ միայն պարոն Սակունցը, այլ նաև մեր քաղաքացիական հասարակության մի շարք ներկայացուցիչներ, ըստ էության մենք կարելի է ասել ամենօրյա ռեժիմով աշխատում ենք բոլոր մեր հասարակական քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, կազմակերպությունների հետ, օրենսդրական փոփոխություններ իրականացնելու գործընթացում մեծամասամբ նաև ներգրավում են վերջիններս, ինչպես նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, մյուս մարմինները, ու մեծապես իրենց ցայնը լսելի է։ Ուզում եմ այս մասով ձեզ հավաստիացնել, կոնկրետ դեպքին գնահատականներ չտալով ձեզ հավաստիացնեմ, որ մեր քաղաքականության մշակման գործընթացը, ըստ էության օրենսդրական փոփոխությունների գործընթացը շատ ներառական կերպով է իրականացվում։ Եթե դուք այս համատեքստում նայեք, օրինակ 2023-26 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության մշակման աշխատանքներին, տեսնեք, որ արվել են տասնյակից ավել հանդիպումներ, ինչպես գերատեսչությունների հետ, այնպես էլ շատ հասարակական կազմակերպությունների հետ, ստեղծել են աշխատանքային խումբ, որում ներգրաված էին ըստ էության բոլոր շահագործողները։ Օրենսդրական զուտ տեսանկյունից դուք օրենք եք մշակում, ազգային ժողովը գրեթե միշտ 95%-ով առնվազն ընդունում է ձեր մշակած օրենքները, հանձնաժողովն էլ օրենքը կիրառող մարմիններից մեկն է։ Վերջերս դեպք նաև բացահայտվեց լրագրողների կողմից, որ Հրազդանի և Արտաշատի քաղաքապետարանները խոշոր գնումներ են կատարել Հրազդանի դեպքում, Հրազդանի քաղաքապետի եղբոր ընկերությունից տարիներ, 3 տարի շարունակ քաղաքապետարանի մեքենաների համար գազի լիցքավորումը կատարվել է, այո, Միքայելյանի եղբոր ընկերությունից, եւ հանձնաժողովը ընդամենը 300,000 դրամ տուգանք է նշանակել։ Մյուս դեպքում էլ, Արտաշատի դեպքում էլ, մեկ այլ գնում է կատարվել արդեն քաղաքացիական պայմանագիր խմբակցության Արտաշատի ավականու անդամին պատկանող ընկերությունից, եւ նրանք ընդամենը 300,000 դրամ տուգանք են ենթարկվել, կարող են տարին 1 անգամ, անգամ ամիսը 1 անգամ այդ նույն դուգանքի ենթարկվել եւ շարունակել։ Դուք չեք կարծում, որ այս դեպքում օրենսդրական խնդիր կա, որը չի խոչընդոտում նման խնդիրների, կոռուպցիոն նման, միգուցե եւ կոռուպցիոն նման դրսևորումների արկայությունը։ Տեսեք, օրենսդրական փոփոխությունները, որոնք իրականացվում են պարբերաբար, միշտ հիմքը ընդունում նաեւ պրակտիկ խնդիրները, իհարկե ձեր նշված հարցերը իրենք գործնականում ցայտ ունեն, ու երբ որ արդեն մենք կունենանք գործնականում մեր իրավասի մարմինների կողմից համապատասխան որոշումներ, համապատասխան ինչպես նաև բարձրացած հարցերի վերաբերյալ տեղեկատվությունը, մենք անպայման օրենսդրական փոփոխությունների իրականացման գործընթացում նաև հաշվի կառնենք դրան։ Զուտ ուզում եմ ձեզ այս մասով ասել, որ ներկայումս ռազմավարությամբ նախատեսվում է կոռուպցիայի կանխարգելման ոլորտի օրենսդրության միասնականացում, որի ուղղությամբ տարվում են ակտիվ աշխատանքներ, ինչպես բարևարկության համակարգի տարերի առանձին հատվածների, այնպես էլ ամբողջ կանխարգելման բլոկի օրենսդրության լավարկման ուղղությամբ, ու
այս հարցը ու նմանատիպ մի շարք այլ հարցեր գտնվում են մեր ուշադրության կենտրոնում։ Դուք ակնհայտ թանկացնել եք, որ նման շահերի բացում ենթադրող գործարքներ չկնքվեն։ Տեսեք, նույն Հրազդանի քաղաքապետարանի դեպքում 723 միլիոն դրամի գնում է կատարվել, կարելի ասել քաղաքապետի ընտանիքին պատկանող ընկերությունից։ Կարող են ենթադրել 723 միլիոնի առնվազն 10%-ը շահույթ է գոյացել, դրանից տարեկան կամ ամսական 300 000 դրամ դու գանք վճարել, ինչ խնդիր է։ Տեսեք, կխախտենք եւ կվճարենք։ Ձեր բարձրացված այդ հարցերը եւ նմանատիպ հարցերը անպայման իրենք հետագայում կուսումնասիրվեն օրենսդրությունում արտացոլվելու համար, այդ թվում պատասխանատվության տեսակները։ Այս բայի դրությամբ ես չեմ կարող ասել, որ օրինակ կոնկրետ այս պատասխանատվության տեսակը ինչ ձևի կբարելավի, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ կանխարգելման օրենսդրության բարելավման ընթացքում բոլոր այս ու նմանատիպ հարցերը գործնականում առաջացած խնդիրները կգտնեն իրենց արտացոլումը։ Ես մեկ այլ օրինակ եմ բերեմ վերջերս բացահայտված, որը նույնպես վերաբերվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, նորից, եթե չեմ սխալվում, իր գործընկերներն են բացահայտել, պաշտպանության նախարարի տիկնոջ Արմինե Մուրադյանին փոխանցված հարցանեկան նվերները բավականին շատ, որ ինքը մոռացել է դրանք հայտարարագրել եւ հանձնաժողովը գտել է, որ այդտեղ շահերի բախում կարծեք թե չկա, բայց խնդրեմ ձեր տեսակետը։ Խոսքը 2 միլիոն դրամի եւ 18000 դոլարի մասին է, 2 միլիոն դրամ եւ 18000 դոլար։ Այսինքն մասնակից Տիկին Մուրադյան ասել է, որ հարսանիքի 490 հյուրերից յուրաքանչյուրը նվիրել է մինչեւ 150,000-ական դրամ։ Կա այստեղ, թե սա զուտ նվիրատվություն է հարսանեկան, թե կարող է հաշվի առնելով նաև այն, որ հիմնականում պաշտոնյաններ են, չէ՞, հրավիրված լինում նման հարսանեկան։ Դե հիմա տեսեք, սա դա էլ հետարքիր մշակույթի հարց է, հա, որը նույնպես առնչվում ենք, ասենք հարսանեկան առողջությանը կարող են նվերներ տալ, դա փաստ է։ Հիմա օրենսդրության պետք է ուրեմն նայել։ Պաշտոնատար անձը կարող է ստանալ, ասենք թե ընդանենք 50 դոլարի, հա, կամ այդքանի նվեր։ Տեսակ եւ միջև այդ որը ինչպես տեսեք օրենսդրության հստակ սահմանվում է հանրային ճարտարության մասին օրենքով, որ պաշտոնատար անձը չի կարող ստանալ նվեր պաշտոնական դիրքով պայմանավորված, այսինքն մենք այստեղ պետք է կինը հարսանիքի առիթով հիմի հատուկ էլ հաստատ չկա։ Հիմի տեսեք, մենք ունենք օրենսդրություն, որը հստակ ասում է, որ պաշտոնական դիրքի հետ կապված նվերների ստանալը թույլատրելի չէ։ Այս պարագայում վարույթ իրականացնող մարմինները ըստ էության առաջնորդվելու են նշված կարգավորման։ Եթե որոշում չի կայացրել հանձնաժողովը, եթե որոշում չի կայացրել, ուրեմն հիմնվել է օրենսդրության վրա։ Պետք է մենք տարանջատենք այն նվերները, որոնք ստացվում են պաշտոնական դիրքի կապակցությամբ, եւ այն նվերները, որոնք ստացվում են անձնական հարաբերություններից ելնելով։ Դա յուրաքանչյուր դեպքում գնահատման առարկա է։ Տեսեք, եկեք գնանք ձեր հարցին եւս պատասխանեմ։ Իսկ թույլատրելի նվերների շեմը, թույլատրելի նվերների շեմը, որով հանրային որտեղ հանրային ճարտարությամբ սահմանվում են, դա 40,000 դրամը, 40,000 մինչև 40,000 դրամը ստացված նվերները թույլատրելի ենթակայն հաշվառման։ Իսկ արդեն 60,000 դրամի շեմը գերազանցող նվերները ենթակայն պետության սեփական հանձնվում են պետության սեփականությանը։ Բայց այստեղ մինչև այս թույլատրելի նվերների շեմին հասնելը մենք պետք է յուրաքանչյուր դեպքում գնահատման առարկա դարձնենք նվերի ստացման առնչությունը պաշտոնատար անձի պաշտոնի հետ։ Եկեք մի հատ ասեմի, խնդրեմ, խնդրեմ։ Հիշում եք ժամանակին մի այսպիսի շատ ակամայից հիշեցի, տես պատ նկար այդպիսի տարածվեց, Սերժ Սարգսյանը Հարավային Կորեայում այն ցողունային բջիջների պատվաստում էր եւ այն, եւ դա այդ ֆինանսական աջակցությունը ֆինանսական աջակցություններ տվել ինչ որ մի գործարար, չէ՞։ Գործարար, գործարար, կարծեմ Արա Աբրահամյանն էր, թե ով էր, կարծեմ հա 100,000, եթե չեմ սխալվում, 120,000 դոլարի կարգի։ Մարդը գնացել էր բուժվելու։ Ինչ հայր է։ Երիտասարդ անալը, ասում եմ։ Չէ, բայց իր առողջական խնդիրներ լուծելու, ինչ որ մի հատ գործարարել, վճարել է։ Բայց վերաբերմունքը ինչպիսին էր։ Դա կնայք պաշտոն։ Հիմա եթե դու կամ ես կամ որևիցե մեկը ասենք, թե
նման առողջական խնդիր ունենա, այդ որ գործարանա գալու 100 000 կամ 120 000 դոլար տամիս։ Չէ, հասկանալիա, չէ, որ պաշտոն, այսինքն այստեղ խնդիրը ոչ թե նրանում է միայն, որ պաշտոնական գործառույթների իրականացման հետ կապված, խնդիրը նույնիսկ դրամականի մասին չխոսքը, խնդիրը կարող է ենթադրում նույնը լինի, ասենք ես հիպոտեկով տուն վերցնեմ, ու ինձ այդ հիպոտեկի տոկոսը կամ տան գինը շուկայի գնից ընդհանրապես երկու անգամ էժան լինի, բայց չէ որ դա մեկ այլ շարքային քաղաքացու դեպքում դա չի կարող լինել ներողություն, այսինքն ես հիմա բանը պաշտոնատար անձի անձնական կյանքը ավելի քիչ է պաշտպանված, քան թե սովորական քաղաքացու անձնական կյանքը, ընդհուպ միջև, ասենք թե ինչ որ միջոցառումի ժամանակ ովքեր են մասնակցում։ Դա ինքը պետք է լինի։ Եվ իհարկե պետք է լինի։ Դա միանշանակ, որովհետև ինքը որպես պաշտոն զբաղ։ Եթե դու ստանձնում ես պաշտոն, համաձայնում ես պաշտոն ստանձնել։ Ոչ թե դու ոչ թե համաձայնես, դա ինքնին արդեն իսկ սկզբանե կանոնն է, որ դու ավելի քիչ անձնական կյանքում ավելի քիչ պաշտպանված ես լինելու ազատությունների առումով, որովհետև քեֆը ինչ կտրի չես անելու, ոնց որ շարքային քաղաքացի, ինչի՞ համար, որովհետև քո պաշտոնով պայմանավորված որոշումների նշանակությունը հանրության եւ պետության համար շատ ավելի բարձր է եւ պարտասխանատվությունը աճանը բարձր է, եւ այդ առումով սահմաններ անձնական կյանքի շատ քիչանում է։ Հիմա բարձ չի որ ասենք թե ընդհանրին գորևէ նախարարի տվյալ դեպքում, թե կուս պաշտպանության նախարարի, եթե ասենք թե ինքը պաշտպանության նախարար չէ, հարսանիքին այդ մարդիկ չէին դինելու մեծ մասը, չէին ակնհայտ է, չէ՞, ողջամիտ ասենք թե եզակացություն պետք է անել, ասենք թե եթե պաշտոնատար անձի հարսանիք, չեմ ասում հո բոլոր իր անկերները չեն, հա համախոհներ, բան լավ գիտենք, ասենք թե մինչև 18 թվական հեղափոխությունը կուսակցության համախոհներ են, բայց վերջնաշո այդ մասնակիցները դրանք բոլորը պաշտպանության, այսինքն դու պետք է կտրուկ սահմանափակես նման երևույթները պաշտոնյա դառնալուց հետո, առավել ևս պաշտպանության նախարար։ Ես գիտեմ, ինչ եմ ուզում ասել, հետևյալն եմ ուզում ասել, որ հիշում եք կովիդի ժամանակ գլխավոր շտաբի պետը, երբ որ հարսանիք էր արել տեղ ու կարծեմ թե հարսանիքին էր մասնակցել, վարչապետը անմիջապես որոշ ժամանակ հետո հեռացեցին այդ մարդուն, որտեղ բոլորը կովիդի ժամանակ լոկդաունի մեջ էին, մեկուս հասման պետք է լինեին, հա, տեսեք վարկագծի մասին ախոսքը, տեղերնոցի խախտում, հա, այսինքն վարկագծի խախտում, եւ դա շատ կարեւոր էր այդ մեսիջը։ Դա դեպքում դա կոռուպցիա չէր, այլ զուտ համաճարակի դարձածություն, այո, դա բարեվարքության կարևոր, մենք այդ մոտեցումը սկզբունքային պետքա շահունակական տեսնենք, ոչ թե ինչ որ մենային սկզբնական փունը, որտեղ այդ ժամանակ, ասենք 20 թիվներ 18 թվականից հետո բանը դեռ ոգևորությունը կար, եւ այլ, հասկանում եք, այդ վարկագծի փոփոխությունը կոռուպցիայի նկատմամբ հանդուրժողության կամ անհանդուրժողության, սրա մասին ենք մենք խոսում, հնարավոր չէ ամեն ինչ, ես ձեզ վստահեցնում եմ, օրենքով, նորմով, սենց մանրամասը ընդառնենք բան անել, հա, օրինակ հիմա, բայց ասենք թե պարոն Կարապետյան, նոր մտքովս անցավ այդ օրենսդրական նախաձեռնության շրջանակում, տեսեք վարորդները տարվա մեջ, եթե երթևեկության կանոնները խախտում են, 9 բալանոց համակարգա, 9 բալը լրացավ տարբեր խախտումներ, ինքը վարորդական իրավունքի ձեռքում է, ընդ որում այդտեղ կա խախտումներ, որոնք 2 բալով են միանգամից տուգանվում, հա, ասենք թե կա խախտում, որ ընդհանրեն եթե ալկոհոլ խմած եւ այլն օգտագործած եւ այլն, այսինքն այստեղ ի՞նչն է, քաղաքացու նկատմամբ կանոնների խախտման հետ կապված բալային ինչ որ համակարգ կա, ընդ որում բալերը ավելի բարձր մեծ քանակով են բանում, ամենալուրջ խախտումների համար, Տիկին Ավետյանի ասածը հենց դրա մասին է խոսքը, 300,000 դրամը ես անդադ կվճարեմ ու անդադ կխախտեմ, մենք չունենք այդ սահմանափակող գործոնը նախ առաջերտին, հա, միջայլոց որպես լրագրող ասեմ, որ ես տարիներ շարունակ հիշում եմ նույն դեպքը տուգանքների վերաբերյալ, որ տնտեսական արդեն ոլորտում, դա էլ է տնտեսական ոլորտում, գործարարները խախտում էին, վճարում էին, խախտում էին, վճարում էին, խախտում էին, վճարում էին, այդ միջոց դա բոլորին այլ բնագավառ է, տնտեսության բնագավառ է, ես ուղղակի մենք ցավոք սրտի դես տնտեսակ չեմ, բայց հետո ժամանակի ընթացքում, երբ որ սկսում եմ հետազոտել, ուսումնասիրել եւ այլն, մենք ստվերային տնտեսության ծավալների կրճատման ուղղությամբ հակակորրուպցիոն ռազմավարության կոնտեքստում, հա, որը վերաբերում հարկային ուրեմն քաղաքականության եւ այլն, պատշաճ երևի թե պետքա ուշադրություն դարձնենք, հ
Հայաստանում սվերային տնտեսության ծավալը, ընդհանրապես սվերային տնտեսության ծավալը ուղիղ համատական է տվյալ պետությունում կոռուպցիայի ուրեմն դեսերման հետ, եւ ես հարցը հիմա կներեք, բայց սա հետ կապված եմ ես ուզում բանեմ։ Ինչ նոր օրենսդրական նորմերա խանգարում անիվ այդ խայտարակ հիմնադրամի հետ կապված քննությունը իրականացնելու, որի հոգեբարձությունների խորհրդի անդամ էր ժամանակին փող վարչապետի պաշտոնից բացած քաղաքապետ Տիգրան Ավինյանը, հա՞, այո, Տիգրան Ավինյանը, հետո որ ինքը փող վարչապետից արդեն դարձավ, ուրեմն տրվեց բան Երևանի քաղաքապետ, շարունակում էր մնալ անիվ ուրեմն հիմնադրը, եւ գիտեք ինչ, հիմա օրենսդրության որևիցե խնդիր, քրեական օրենսդրության, քրեական դատավարության օրենսդրության այդ ինստիտուտների արկայությունը ինքը խնդիր չի, չէ՞, ասենք այս քննության առարկա դառնա, ոնց կարա բարձրաստիճան պաշտոնատար անձը եղնի մի հատ հիմնադրամի, հա, հոգաբարձության խորհրդի անդամ, որտեղ հենց նույն բյուջեից, նայե որոշակի համաֆինանսավորում է կատարվում, եւ ուրա գնացել, լավագույն լուծում եղավ, փակեցին բանը անիֆը, անիֆին հիմա իրանք չեն, հակակոռուպցիոն կոմիտեն, որը ստեղ լինի, գլխավոր դատախարության կոռուպցիայի կոռուպցիոն հանցագործին գծով տեղակալը, այդ բաժինը, եւ չգիտեմ, այդ մարմինները պետքա բան անեն վերջնաշուտ։ Գին Խալաֆյան, շնորհակալ եմ, իրականում շատ կարևոր թեմաներ եք շոշափել բոլորը, ուզում եմ կարճ անդրադառնալ հերթով։ Նախ սկսենք այդ Շարի Բախման իրավիճակներում վարչական պատասխանատվությունից, որ վերջերս նաև շատ խոսում է հրապարակումներում, որ օրինակ դիցուք, չգիտեմ, մի քանի միլիոն պայմանագրի պայմաններում հանձնաժողովը 300 000 դրամով տուգանեց ինչ որ պաշտոնյայի։ Ինչպես գործընկերս նշեց, վարչական պատասխանատվությունը ընդամենը 2 տարի առաջ հաստատության ներդրվել, այսինքն դրանից առաջ նույն իրավիճակների համար նաև վարչական պատասխանատվություն նախատեսված չէր, եւ միակ գործիքակազմը բացառապես շարի մասին հայտարարություն հրապարակել է, կամ շարի բախման մասին հանձնաժողովի եզրակացություն եք տվյալ դեպքում ներողություն արտահայտում, թե գործադրի օրենքը ներկայացնողները եւ թե օրենսդրի նկատմամբ։ Չէ, ոչ թե դժգոհությունը արտահայտում, ես ուզում եմ պրոցեսը նկարագրեմ, որ դժգոհությունը դժգոհություն էլ կարող է լինել։ Խոսքը դժգոհությունը չի, պրոցեսն եմ ուզում նկարագրել, այդ խնդիրը արդեն տեսանք մի քանի դեպքերում հրապարակումների արդյունքում, որ արկա է, այսինքն եթե նախկինում ընդհանրապես պրակտիկա չկար վարչական պատասխանատվության, հիմա պրակտիկան կամաց կամաց ձևավորվում է, եւ տեսնում ենք, որ օրինակ 300 000 դրամ տուգանքը միգուցե հանրային նկատմամբ տեսանկյունից համաչափ չի, սա բնականաբար պետք է հիմք ընդունվի հետագա փոփոխությունների համատեքստում, բայց ասեմ, որ Շարի Բախման կոնտեքստում միակ խնդիրը այս պատասխանատվության հետ կապված տուգանքի չափը չի, եթե միջազգային գործընկերներս էլ կփաստեն, միջազգային փորձ ունենք, շատ ավելի խիստ ժամանակապակումներ են նախատեսված ընդհանուր միջև, չգիտեմ, պայմանագրերի չեղարկում կամ այլ պատասխանատվության ընդհացակարգեր։ Այս մասով նաև Հայաստանը միջազգային պարտավորություններ ունի ստանձնած Շարի Բախման ինստիտուտի կատարելագործման առնչությամբ, որը առաջին հերթին հենց պատասխանատվության սանկցիաների համակարգին է վերաբերում, ու պարոն Սակունց հանձնաժողովը արդեն իսկ առանձին զեկույցների շրջանակներում էլ պատասխանատվության սանկցիաների կիրառման կառուցակարգերի վերաբերյալ ունի մշակած տեղեկատվական փաստաթղթեր հայեցակարգային, որոնք ներկայացրել ենք նաև արտադրության նախարարության գործընկերներին, որպես արձանագրված խնդիրներ, նաև առաջարկներով, որոնց դրական փոփոխությունների շրջանակներում, ասեմ, որ պրոցեսը ոնց որ բարբերաբար արվում է պրակտիկայի հիման վրա, այս պահին հրապարակել ենք նաև նախորդ ամիս բարեվարկության համակարգի տարերի խախտման հիմքով պատասխանատվության կիրառման խնդիրների, գուրկագրված խնդիրների առաջարկների փաստաթուղթը հանձնաժողովի կայքեջում։ Ըստ էության այդ խնդիրները ոչ միայն ձեր կողմից, նաև հանձնաժողովի կողմից արձանագրված են, եւ քանի որ հանձնաժողովի ընդհանուր կանխարգելման դրամաբանությունը նաև անձանց վարքագծի փոփոխությունն է, մեզ համար նույնպես կարևոր է, որպեսզի հանրային նկատմամբ տեսանկյունից այդ վնասը հանրային շահի չլինի, այսինքն վստահությունը մարմինների նկատմամբ պահպանվի։ Այստեղ միգուցե նաև իրավացի է դիտարկումը, որ 300 000 դրամը որոշ իրավիճակներում այնքան էլ համաչափ չի տվում, ու սա իհարկե հետագայում նաև արդեն նախարարության հետ քննարկումներում պետք կլինի անդրադառնալ։ Ինչ վերաբերում է նվերներին, ասեմ, որ նվերներ ինստիտուտի հետ կապված այս պահին էլի գործընթացների մեջ են ակտիվ, այսինքն օրենսդրական փոփոխությունները համապատասխան արվել են նվերների ընդունման համանախապակումների պահպանման լիազորության հետ կապված։ Ներկայումս հանձնաժողովը մշակում է արդեն տեխնիկական մասով նվերների ընդունման ռեյեստրը, որտեղ հանրային պաշտոնից բաղկացնողության ցանցային ծառայողների կողմից ստացված թույլատրելի նվերների ենթակայան լինելու հաշվառման, դրանից հետո նաև հրապարակվելու են այս քնապահովելու այդ հափանցիկությունը, ինչպես սովորական մեր գույքի եկամուտների հայտարարագրերի պարագայում է։ Նվերների հետ կապված
կրկին լիազորությունների շրջանակներում է հնարավոր միայն գործել, այսինքն եթե օրենքը թույլ է տալիս բացառապես հա պաշտոնական պարտականությունների իրականացման հետ կապված նվերների ընդունման, պահպանման կարգավորումներին հետևելը կամ խախտումներ արձանագրելը, ապա մասնավոր կյանքում մասնավոր հարաբերությունում ստացված նվերների ընդունման արգելք որպես այդպիսին նախատեսված չի։ Այսինքն մենք էլ ենք այդ տեսակետը ելին կալումը կիսում, որ հնարավոր է իրավիճակ նաև մշակութային որոշ առանձնահատկություններից ելնելով, երբ պաշտոնյային հարսանիքի կամ մասնավոր արդի ժամանակ նվիրեն նվեր, որը իրականում կապված է պարտականությունների կատարման հետ, բայց այդտեղ մարմինները չեն կարող ուղղակի այդ ընկալման հիման վրա հարուցել կամ չգիտեմ իրականացնել իրավական գործընթացներ, բայց որևէ ինձ համար որևէ ինչ որ հարց լուծի պետական կառույցներում եւ ես նրա ծննդյան օրը որպես մասնավոր անձի առանց հիշատակելու այդ խնդիրը նվիրեմ նրան բավականին թարգմանել։ Հնարավոր է, եւ բնականաբար չեն կարող որևէ կերպ նման դեպքերը բացառել, դա իհարկե ընկալման տեսանկյունից նորից հանրային մարմնին հեղինակությանը տվյալ անձի հեղինակությանը վնասելու է, բայց այդ առումով էլի եթե միջազգային պրակտիկայով նայենք, ընկալումով նայենք, պատասխանատվությունը բոլոր դեպքերում դրված է անձանց պաշտոնատար անձանց վրա, նույն շահերի բախմաննույն նվերների ընդունման պարագայում։ Այսինքն ակնկալվում է, որ վարքագիծը անձի ինքը պետք է դրսևորի ոչ միայն պետական ինստիտուտների կողմից։ Պարոն Հովտանյան, ես նաև ուզում եմ իհարկե դեպքերի քննարկմանը չվերացնենք այս բանավեճը, բայց ուզում եմ նաև մի բան էլ հիշատակել, որը բավականին ցայտուն էր, եւ պարոն Սակունցը դրա վերաբերել գրառում կատարեց։ Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը հայտարարեց, իհարկե արդեն որպես նախկին նախարար կարգավիճակում հայտարարեց, որ իր դեմ խնդիրներ են ստեղծել տարբեր պաշտոնյաներ, այդվում նաև ազգային անվտանգության ծառայության պետը, որ խնդրել է իրեն ինչ որ մեկին գործի ընդունել, ինքը հրաժարվել է դրանից, նման երևույթները կան փաստորեն, խնդրել ընդունել գործի։ Տեսեք, պետական պաշտոնյան պաշտոնները կամ հաստիկները բաժանվեն իշխանության շրջանակներում, իշխանության բարեկամների ողջություն, խնամից անուն բարեկամ, դա էլ նույնպես կոռուպցիայի տեսակն է։ Տեսեք, մենք հիմա դիտարկում ենք այս ամենը ու նաև ինչ որտեղ բարկանում ենք, թե ինչի ընդամենը 300 000 եւ այլն, այստեղ այլ խնդիր կա, նորից համակարգային մոտեցում պետք է արվի, նախ հակակորրուպցիոն քաղաքականություն, դա համակարգային ձևով պետք է արվի, մեկ, եւ երկրորդ, ինչպես հենց գզում ես ասացի, բխվի այդ տնտեսական քաղաքական բարեփոխումներից, երբ որ ասենք նույն պաշտպանության նախարարին այդպիսի նրա կնոջ այդպիսի նվեր տալուց հետո հնարավոր լինի, որ վտանգ լինի, որ այդ քաղաքական ուժը կկորցնի ընտրություններում իշխանությունը։ Այսինքն այդ ընկալումը պետք է ունենա, այո, եթե չլինի, այո, եթե չլինի այդ մոտեցումները եւ մտածեն, որ մեր դեմ խաղ չկա, ինչպես նախկինում ասում էին, դա շարունակվի, դա որևէ հետևանքների չի հանգեցնի, դա մեկ։ Երկրորդը, եթե զուտ հակակոռուպցիոն քաղաքականության տեսանկյունից նայենք, տեսեք, ես անկեղծ ասած այնքան էլ դաժան կերպով չեմ նայում 300 000 դրամի վրա, թող 30 000 էլ լինի, բայց թող նաև լինեն իրավապահ մարմինները, ուսումնասիրեն եւ նաեւ ասենք նույն ֆինանսների նախարարությունը որպես գնումների լիազոր մարմին ուսումնասեն այդ գնումները ինչի են բերել, կամ նույն օրինակ վերջերս եղավ շատ աղմուկ հանած դեպքեր, Էջմիածնի քաղաքապետը, որ իր հոր շնորհակալությունը տվել, տուգանվեց 300 000 դրամ։ Հիմա տեսեք, պետք է այստեղ նաև նայել, իսկ մյուս, ասենք, մյուսներին թույլատրվում են այդպիսի բաներ, թե ոչ։ Այս ավելի կոմպլեքս է նայվի, թե ոչ թե ուղղակի տուգանել եւ դրանով հարցը ավարտել։ Այսինքն շատ ավելի մենք գործ ունենք բազմակողմ երևույթի հետ եւ չի կարելի ամեն ինչ բերել, ասենք շահերի բախում եղավ թե չեղավ, եւ այդ ձևով երևի կփոխվի մշակույթը։ Ունի այդ մշակույթը փոխելու քաղաքական կամք գործող իշխանությունը, քանի որ ինչ որ մշակույթ փոխելու առաջամարտիկ ամեն դեպքում քաղաքական էլիտան պետք է լինի, հա։ Այո։ Հիմա տեսեք, քաղաքական կամքի տեսանկյունից կա սխալ մի մոտեցում, որ քաղաքական կամքի տակ հասկանում են հայտարարություններ միայն։ Այսինքն բարձրագույն պաշտոնատար անձին ասում են, որ կոռուպցիան պետք է դաժան պայքար մղել եւ այն եւ այն, խոսքեր, բայց դա քիչ է քաղաքական կամքի համար։ Քաղաքական կամքը դրսեւորվում է այն ժամանակ,
Երբ որ այդ ասացները արվում են, կյանքի են կոչվում։ Այսինքն, երբ որ նույն ասենք նույն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով կամ հակակոռուպցիոն կոմիտեն, որքանով ունեն կարողություններ, այսինքն կան արդյոք բավարար չափով կարողություններ, որպեսզի նրանք արդյունավետ իրականացնեն իրենց գործառույթները, կան թե ոչ։ Ես որքան գիտեմ, այդքան էլ չկան։ Ինչ արդարադատության նախարարությունը չկան, թե բավարար չափի քանակի մասնագետներ չկան, թե բավարար պատրաստված։ Դա էլ մի հարցն է։ Երկրորդ, քաղաքական կամքի ամենա ուժեղ դրսևորումը կլինի այն, որ երբ որ դու տեսնում ես կոռուպցիոն դեպքեր, կոռուպցիոն ռիսկեր, դու պետք է որևէ խտրականություն ցուցաբերես, այսինքն չլինի այնպես, որ յուրայինների նկատմամբ օրենքը մեղմ ձևով կիրառել, իսկ հակառակորդների նկատմամբ շատ խիստ։ Եթե մենք դա չունենանք, եւ եթե յուրայինների հետ վարվենք մեղմ ձևով, եւ ինչպես մի քիչ առաջ բերվեց նույն Անիֆի օրինակը, եթե վարվենք այնպես, որ դե հա ոչինչ, հիմա սխալ բիզնես պլան է եղել եւ այլն, դե հիմա ոչինչ անցնենք եւ չհետաքննվի, թե ինչ է տեղի ունեցել, այստեղ արդեն կվերջանա հակակոռուպցիան, քաղաքականությունը կամ կոռուպցիայի դեմ պայքարը, ինչպես ուզում եք։ Իհարկե, դուք դատախազությունը կամ հակակոռուպցիոն կոմիտեն չեք, կոմիտեի ներկայացուցիչը չեք, պարոն Կարապետյան, բայց այո, խնդրեմ։ Տեսեք, մշակույթի փոփոխությունը իրենից ենթադրում է մի շարք գործողությունների իրականացում, որը կառավարությունը ըստ էության իրականացնում է, նախատեսում է իրականացնել եւ այս վայրին էլ տարվում են աշխատանքներ։ Օրինակ նույն նվերների հետ կապված նույն ազդարարման երևույթի նկատմամբ հանրության վերաբերմունքի փոփոխության հետ կապված մենք վարում ենք պրոակտիվ քաղաքականություն, ուղված իրազեկման արշավներին, ուղված կրթությանը, ուղված անձանց գիտելիքների բարձրացմանը։ Օրինակ նույն ազդարարման մասով կարող եմ ասել, եթե հիմի նայեք, մենք մեր իրականացող արշավին զուգահեռ մենք տեսնում ենք ազդարարման դեպքերի ու ազդարարման ժամանակ ազդարարման հաղորդումների որակի փոփոխության կտրուկ փոփոխություններ։ Օրինակ, եթե մենք նայենք նախկինում տարեկան կտրվածքով նախկինում իշխան են եղել ազդարարումները, օրինակ, եթե ես ձեզ կարող եմ հիմա ասել թվային տվյալներ, 2020 թվականին ունեցել ենք 140 ազդարարում տարվա ընթացքում, 2021-ին մի քիչ ավելի քիչ, այս տարի արդեն օգոստոսի դեպիությամբ մենք ունենք 200-ից ավել ազդարարումներ։ Ու բացի այդ, մեր գործընկերների հետ խոսելուց, քանի որ ազդարարման պատասխանատուն մեր դատախազությունն է, գործընկերները մեզ նաև քննարկումների ժամանակ նաև ներկայացնում են, որ եղել են որակական փոփոխություններ ազդարարման մասով, եթե նախկինում չեն տրվել հստակ դեպքի նկարագրություն, ներկայումս կան դեպքեր, որտեղ մանրամասն նկարագրվում է եւ այլն կոնկրետ դեպքով, կոնկրետ դեպքը։ Բացի այս, ցանկանայի շեշտել, որ ակտիվ աշխատանքներ են տարվում հակակոռուպցիոն կրթության ուղղությամբ։ Մենք այդ թվում դպրոցներում բուհերում, մանկապարտեզ ռազմավարության մեջ հակակոռուպցիոն կար մանկապարտեզից սկսած մինչև բուհերը, ինչ որ պիլոտային, այս տարի պետք է պիլոտային ծրագրեր սկսեին սկսած մանկապարտեզից, դրանք իրականացվում են իսկապես։ Իրականացվում են, իրականացման փուլում են, մենք ունենք եւ վերապատրաստումներ մանկաբաշների համար, եւ ունենք դասընթացի մոդուլներ տվյալ ուսումնական հաստատությունների համար։ Եթե նայեք մեր ռազմավարության 24 թվականի առաջի կիսամյակի հաշվետվությունը, այնտեղ նաեւ կտեսնեք թվային տվյալներ, թե որ ծրագրի շրջանակներում իշխան պիլոտային վերապատրաստումներ եւ դասընթացներ են իրականացել եւ այլն։ Ուզում եմ ասել, մշակույթի տեսանկյունից, կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողականության տեսանկյունից, կառավարությունը ունի հստակ քաղաքականություն, որը տանում է նրան, որ մեր հանրության մոտ, մեր հասարակության մոտ գիտելիքները կոռուպցիոն երևույթների նկատմամբ պետք է բարձրացեն։ Դրանց նկատմամբ անհանդուրժողականությունը ազդարարելը, ազդարարումը եւս պետք է դրական դինամիկա ունեն, ներկայումս դրական դինամիկա, եւ ապագայում կունենան ավելի ցայտուն հետևանքներ։ Խնդրեմ։ Տեսեք, բավականին հետաքրքիր բաներ ասվեցին։ Ուրեմն սանից 5 տարի առաջ ես Հոնկոնգում էի, սեմինարեր, իրենց հայտի հակակոռուպցիոն մարմինը, ունիվերսալ մարմին Սինգապուրի, Հոնկոնգի,
Ես տեսա մանկապարտեզներում ինչպիսի ուրեմն բրոշուրներ էին դրել էին ցուցահանդեսել կար տեսեք որն է այստեղ շատ շատ կարևոր մի բան որը պետք է հաշվի առնել իրենք երբ որ ես ասի ոնց դուք 65 թվից հիմնական հոնկոնգյան այդ բարեփոխումները սկսեցին դուք ասի են սկզբից էլ դրանից սկսեցիք ասին ոչ ես ճիշտ ասած սպասում էի որ կասեին ոչ ինչու համար որտեւ նախ եւ առաջ սկսեցին մաքրել վերևներում ու երբ որ բնակչությունը տեսավ որ կա լուրջ արդյունքներ երբ որ մարդիկ տեսան որ չէ սա լուրջ է ինչ-այս նույնն էլ Վրաստանում եղավ որ Սահակաշվիլին եկավ Սինգապուրի օրինակը Լիկվանյուի եղբորից սկսելու այո երբ որ տեսնում են որ կա լուրջ բան դրանից հետո արդեն նոր պետք է սկսել այդ կրծությունը այդ քարոզարշավները եւ այլ քայլեր, որտեւ եթե դուք օրինակ նույն դպրոցում դասավանդում եք հակակոռուպցիոն քաղաքականություն, այդ ամենը ասում եք եւ միևնույն ժամանակ ուսուցիչները գնահատականի համար փող են վերցնում, տնորենը ինչ որ փող ա վերցնում, դա լրիվ կվարկաբեկի կոռուպցիայի, հակաընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքար հասկացությունը։ Դա համար պետք է շատ զգուշ լինել։ Երբ որ մտնում եք դրպրոց կամ մանկապարտեզում, մանկապարտեզումն է պետք է հասկանալ դեռ մեր մոտ այդ մակը, որտեղ այնտեղ մի քիչ այլ մենտալիտետ կար Հոնկոնգում կամ Սինգապուրում։ Բայց երբ որ դուք դա անում եք, պետք է հասկանալ իսկ այդ հաստատություններում կոռուպցիան ինչպիսի վիճակում է։ Եթե օրինակ նույն, ասում եմ, ուսուցիչը կամ տնորենը այդպիսի կամ խնամի ծանոթ բարեկամով ասենք ուսուցիչ են նշանակում աշխատանքի այդ ամենից հետո ուղղակի համենայն դեպս բարձր դասաների աշակերտներ ուղղակի քմծիծաղով կմոտենան այդպիսի հարցերին դրա համար ամենից առաջ պետք է սկսել ես մի քիչ մամոն վերջին ժամանակները ավելի դարձել եմ կողմնակից հենց այն երեք բաղադրիչներ կան չէ կոռուպցիայի կանխարգելում բացահայտում եւ քրեական հետապնդում եւ կրծություն հակակոռուպցիան երևի բացահայտում եւ քրեական հետապնդումն է որ պետք է հիմա առաջնահերթ լինի եւ ընդ որում առանց խտրականության փորձել այդ ամբողջ երևույթները եւ նույն ասենք երբ որ 300,000 դրամ կամ ինչ որ շահերի բախում եւ այլն դա պետք է ավելի խորը նայել թե ինչ հետևանքներ է դա ունեցել ոչ թե ուղղակի այ շահերի բախում էր վեճ դու գանցնեցինք եւ ցտեսություն ոչ պետք է մի քիչ բարոսակում եթե ցանկանաք արձագանքեք դիտարկումներին եւ մի հարց այլ այս դաշտի կարկառուն կամ ցայտուն երևույթներից է նաեւ ապորինի գույքը կամ ապորինի գույքի բռնագանձման ինստիտուտը որ ներդրվեց Հայաստանում եւ դրա դեմ պայքար տարվում է ինչպես եք գնահատում այդ ընթացքը երեք բացահայտված նաև Սերժ Սարգսյանի, Փեսայի Միքայել Մինասյանին վերաբերող բազմաթիվ դրվագներով եւ բազմամիլիոնանոց մի քանի 100 միլիոն դոլարին հասնող ընդհանրյալ չարաշահումների մասին դեպքը եւ մենք բազմաթիվ այլ դեպքերին ենք ծանոթ։ Ինչպես է այդ գործընթացը առաջ գնում։ Տեսեք, ես իհարկե հիմա կարող ենք առանձին դեպքը քննարկել ուրախանալ։ Իհարկե ոչ առանձին դեպք, դա երևույթի դեպքերից մեկն է։ Տեսեք, մենք անընդհատ ստիպված ենք լինում հենց ինչ որ մի հատ երևույթ քննարկել, հա, առանց հաշվի առնելու այն կոնտեքստը, որ այդ երևույթները տեղի են ունեցել։ Այո։ Այդ կոնտեքստը դա պետության զարգացման կոնտեքստն էր եւ այդ ճշմարտության հանձնաժողով կամ փաստահավաք հանձնաժողովի ամբողջությունը կայանում էր իրավունքների խախտումների թե նաև սեփականության իրավունքների խախտումների հետ կապված վկայությունների հավաքագրելը այսինքն սա ինչ էր նշանակում որ հանրությունը քաղաքացիները որոնց իրավունքները խախտված են եղել շահունակաբար իրենք էին տալու այդ վկայությունը երբ որ այդ վկայությունը կլնեին դրանք դառնալու են նյութ եւ ցույց էր տրվելու այն մեխանիզմները շատ պարարտ, այսինքն այն քննչական մարմինը կամ կոռուպցիայի կանխարգելման մարհանձնաժողով կամ հակակոռուպցիոն կոմիտեն ոչ թե հիմա պետք է արդարանան ասեն, դե գիտեք, ռեսուրսները քիչ է եւ այլն քիչ է եւ այլն, այդ վկայությունը արդեն հավաքած էր լինելու, որի մեջ մտնում է նաեւ այդ գույքի ապորինի ճանապարհով ձեռբերված գույքը։ Սա ես չեմ կարող ասել, թե առանձին այդպիսի անձանց կողմից ապորինի
ճանապարհով ձեռբերված գույքի վերադարձի գործընթացը ինչքանով է նպաստելու, հա, ընդհանրապես ապօրինի գույքի վերադարձին, դրան գումարվում է նաև իսկ անցած 5-6 տարիների ընթացքում որևիցե մեկ ապօրինի գույք ձեր չի բերել։ Հարց, շատ մեծ հարց։ Ներկայ իշխանության ձեր կարծիքով ձեռք բերել են, դու կարող ես ինչ-որ դեպք հիշել։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք Անիֆի մասին, երբ որ մենք խոսում ենք ուրեմն գնումների հետ կապված հարցերին, որոնք դեռևս չեն համարվում շահերի բախում, քիչ առաջ այս միացնի քաղաքապետի կամ հրազդանասեցի կամ բան, դա օրինական ենք համարում։ Նրանք էլ են Սերժ Սարգսյանը հենց փաստաթղթի ամեն ճիշտ է։ Այդ փաստաթղթի ամեն ճիշտ է եղել։ Այսինքն այդ փաստաթղթի վրա ամենին ճիշտ մոտեցումից հրաժարվել է, ենթադրում է բոլորին այդ գործի քակաս։ Եվ ընդհանրապես գիտեք, չեն հրաժարվել հիմա ձեր կարծիքով։ Դեզ եթե 300,000 դրամն է պատասխանատվությունը, Միքայել Մինասյանին կտամ ընդհանրապես 1 միլիոն դոլար, ի՞նչ ա եղել։ Կհամաձայնվի ոնց որ Սաշիկ Սարգսյանը ի՞նչ ա եղել։ Ասավ 30 միլիոն դոլարը տալիս եմ, իսկ մնացածը տակ ինչքան կար, ով իմացավ։ Ներողություն, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Լյովին համամիտ լինելով պարոն Հոկտանյանի այդ մոտեցմանը, ես էլի ճիշտ ասած հաղորդումից առաջ էլ հիշատակեցինք, որը իմ կարծիքով մեր նման պետության համար, որն ունի անվտանգության լուրջ մարտահրավերներ, ինստիտուցիոնալ կարողություններ եւ ընդհանրապես պետության ինստիտուցիոնալ դիմակայունությունը շատ կարեւոր հարց է, չէ՞, վերջնաշով, ու մենք դիտարկել ենք արդյոք կոռուպցիան որպես պետական դավաճանություն։ Դա Գոլդա Մեյերի ասածն է։ Հայաստանի Հանրապետությունը հեղափոխությունից հետո դիտարկել է արդյոք կոռուպցիան որպես պետական դավաճանությանը հավասարեցված գործողություն։ Եթե սա լինի որպես մտածել արդյոք, դու գիտեք, պետական դավաճանություն համարում եք այն, չգիտեմ, ինչ որ մեկը ինֆորմացիա տվեց եւ այլն, եւ հետո ասում ենք թալանեցի եւ այլն, լսեք, վերջնաշով պետք է լինի հստակ քաղաքական բան, որևէ կոռուպցիայի դրսևորում Հայաստանի պա Հիմա տեսեք, բանը պաշտպանության բնագավառում էլի վերջեր հրապարակումները, կաշարքի դիմաց հա մարդկանց ազատելու բժիշկներ եւ այլ։ Բժշկարայությունը։ Հա քրեական պատասխանությունը ենթարկվում, ասենք թե կաշարք վերցնելու հարցով։ Բայց արդյոք այդ համարժեքա հիմա այդ ворակումը, այդ գործողությունը, հա, ունենալով այդ պատասխանությունը։ Դե դա մասին եմ ես ասում։ Եթե դու անկյունակարում չես դնում Հայաստանի նոսիմ քրմ, այսօրվա պետական պետության անվտանգության մարտահրավերների տեսակետից լավ մի հատ ուրիշ հարց։ Ես հիմա կարող եմ ձեզ ցույց տալ Ամերիկայի Միացյալ Նահանգների յուրաքանչյուր քաղաքացի օնլայն ռեժիմով ստանում է, թե պաշտպանության բնագավառում ինչ տենդեր ով շահեց։ Ընդանենք էս ինչ բանը մշակում է, ինչ շինարական աշխատանք է, ինչ ինժեներական եւ այլն եւ այլն։ Ստանում են յուրաքանչյուրը։ Պետք է միացան նաև այն շարունակ անվտանգության վերաբերող նման գործարքները հարցերը ամեն։ Մենք հիմա մի լոկ, մենք հիմա անվտանգության տեսանկյունքյան պատճառաբանությամ գախտնի է պատվել։ Այո, հենց եւ ժամանակին մենք բավական հիշում եք այդ ջանքեր գործադրեցինք, որ ոչ ռազմական նշանակության, չնայած դրանք էլ պետք է ուրեմն գախտնի չլինեն։ Օրինակ այս սնունդա, չգիտեմ, վառելիքա եւ այլն, դրանց ինչի՞ պետք է դրանք բանուեղնեն, գախտնի եղնեն։ Ինչի՞ պետք է դա հրապարական չլինի, թե ովքեր են մրցույթում շահողները, հա, որտեղ մենք գիտենք, գոնե հայտնաբերել են, որ պաշտպանության բնագավառի համար գնումների մասնակից կազմակերպությունների զգալի մասը կապակցված է հենց կառավարող քաղաքական ուժի պատգամավորների հետ բիզնեսների։ Հիմա բիզնես չունեն։ Ոնակի համար բիզնես ունեն, թե չունեն, բա։ Պետական դավաճանություն երբեք կոռուպցիան չի այդ։ Չէ, չէ, հասկացան, չի ի՞նչ մասին է խոսքը։ Այսինքն, երբ որ մենք այդ սանդղակը Հայաստանի կոնտեքստում դնում ենք, որ կոռուպցիան դրսևորումը պետական գնումների հետ կապված, ուրեմն ընդհանրապես բյուջետային եւ ընդհանրապես կոռուպցիան այդ բանը համարվում է, հավասարեցվում է պետական դավաճանության, ես ես վստահեցնում եմ Պարոն Հոկտանյան, այդ այդ պատասխանատվության եւ բացահայտման եւ բանի հետ կապված բոլորն այլ մտնելով դրին։ Շնորհակալություն։ Իսկ միացես ու այս դիտողություն, չասեմ, դիտարկում Գոլդա Մեյերը, երբ որ դա ասեց, առաջինը ինքը օրինակ ծառայեց, որպեսզի այդպիսի բաներ եւ իր մոտ եւ իր շրջապատի եւ նախարարները։ Իսրայելի նախարարը շատ կարեւոր էր։ Այսինքն
դու քո ես մի քիչ առաջ նույնիսկ դա ասի, դու քո օրինակով պետք է ցույց տաս, որ ինքդ այդպեսին չես։ Հիմա եթե դու այդպեսին ես, ինչպես արդեն ոչ ոք սա ավելի վտանգավոր բանի կարող է բերել, որ ուրեմն դու դա օգտագործում ես ինչ որ այլ քաղաքական հաշիվներ փակելու, ինչ որ հաշվարձաններ տեսնելու։ Այսինքն առաջին հերթին, երբ որ խոսում ենք բարեվարկությունից, երբ որ խոսում ենք պատասխանատվությունից, հաշվետվականությունից եւ այլն, առաջին հերթին ամենաբարձրագույն պաշտոնատար անձին պետք է օրինակ ծառայեն։ Դրանից հետո մնացածը կգա։ Պարոն Կարապետյան, համաձայն չեք, միգուցե դուք այն պաշտոնյան չեք, ավելի բարձր աստիճան վարչապետը կամ նախարարը կարող են ասել, բայց զուտ մարդկայինորեն թեկուզ, որ կոռուպցիան, պետական գնումների չարաշահումը եւ այլն, դրանք զուտ մեր անվտանգության տեսանկյունից պետք է դավաճանության հավասար հանցանք համարվեն։ Գործընկերներ, տեսեք, հուսապ եմ ինչ-որ ողակումներ տալուց, բայց ձեզ վստահեցնում եմ, որ կոռուպցիոն բնույթի հանցագործությունները ունեն օրենսդրությամբ իրենց հստակ պատասխանատվության տեսակները, չափերը եւ պատասխանատվության խստության տեսանկյունից իրենք նվազագույն պատասխանատվության տեսակներ չեն։ Այլ նշված դիտարկումները հետաքրքիր դիտարկումներ են, բայց դրանք պետք է դիտարկենք իրավական դաշտում եւ ապագայում, եթե պարոն Սակունցը օրինակ ունի ինչ որ առաջարկություններ այդ մասով կարող են որտե՞ղ մերն է տվել։ Դիք առաջարկել են, որ հիմա վրա Իսրայելի հետագա վարչապետները ընդհանրիկ պատասխանության ենթարկում եւ ուրեմն կոռուպցիոն գործակցությունների համար 3 տարի առնվազն, հա, եւ որտեղ ոչ մեկը երկար բարակ չի քնում։ Նաեւ պաշտոնական դիրքը երբ որ շահագործում է սեռական ոտնձգությունների համար։ Մեր մոտ կարծես ոչ են կա, ոչ են կա։ Շնորհակալություն։ Ուզում եմ ասեմ, ինքը խստություն քրեական օրենսգիրքը սահմանում է հստակ պատասխանատվության տեսակներ, որոնք ունեն իրենց համապատասխան խստությունը արարքի ծանրության աստիճանի։ Մենք գնալով զարգացնում ենք վարչական եւ կարգապահական պատասխանատվության տեսակները, ունենք արդեն, ինչպես եւ նշեց մեր գործընկերը, արդեն ձևավորում ենք վարչական պատասխանատվության պրակտիկան եւ ապագայում մենք կունենանք առավել ըստ պրակտիկայի գործնականում վերհանված խնդիրներ, կունենանք առավել համապարփակ, առավել կանոնակարգված օրենսդրություն։ Այն չի, ինչ որ մի բան այն չի, որ նման դրսևորումները շարունակում են լինել։ Չէ, ասի, մի քիչ թույլ տվեք, չհամաձայնվեմ ձեր հետ։ Օրենքի կիրառումը միգուցե թերի կամ օրենքի խստությունն է թերի։ Շարունակելով նաև չէ, տեսեք, այստեղ խնդիրը պրակտիկայում նմանատիպ հարցերը, նմանատիպ խնդիրները միշտ էլ պրակտիկայում առաջանում են։ Այստեղ հարցը թե իշխանով է պետությունը հետևողական, որ հայտնաբերի համապատասխան դեպքերը պատասխանատվության ենթարկի տվյալ անձանց եւ տարբեր աստիճաններում, եւ քրեական, եւ վարչական, եւ կարգապահական։ Այս տեսանկյունից ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ մեր կառավարությունը օրենսդրությունը մշակելուց, գործնականում իրավապահ մարմինների կարողությունները գնահատելուց, կանխարգելման մարմինների կարողությունները գնահատելուց գործադրում է բոլոր ճանկերը, որպեսզի մենք ունենանք գործող ինստիտուտներ, այդ ինստիտուտները կարողանան լիարժեքորեն կիրառել իրենց գործիքակազմը եւ բացահայտումը, կանխարգելումը լինի պաչաշ մակարդակի վրա։ Ես համաձայն չեմ, պարոն Կարապետյան, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը որպես կարևորագույն մարմիններից մեկը, ընդ որում դա շատ ավելի կարևոր է, քան թե հակակոռուպցիոն կոմիտեն կամ հակակոռուպցիոն դատարանի չի համար, որտեղ պետք չի հասնել այն վիճակին, որ մարդուն անպայման ազատազրկել, քրեական պատասխանատվության ենթարկել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ամենամեծ հենց նշանակությունն է, որ ինքը շարունակական բարեվարկության ստուգման միջոցով հնարավորություն է տալիս շտկել զերծ պահելու համար այնպիսի գործողություններից պաշտոնատար անձանց եւ վարքագիծը ձևավորելու, որպեսզի մարդիկ ոչ թե գնան դատվեն, այլ ընթացքում փոխեն։ Այսինքն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը բավարար չափով այդ գործառույթը չի իրականացնում։ Չէ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարողությունների գնահատման եւ այդ կարողությունների ավելացման, զարգացման ուղղությամբ կառավարությունը պատշաճ ջանքեր չի գործադրում։ Ես ասեմ, աշխատավարձի, չէ, ոնց է, մարդը կողքից նստած ասի, ինչքան աշխատավարձ են ստանում, իրենք ինչքան աշխատավարձ ստանում, բանը, հակակոռուպցիոն կոմիտեի քննիչը։ Այս մարդիկ եւ ինչքան ծավալ։ Դե պատկերացեք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը քանի հոգի աշխատակազմ։ Մոտավորապես
40 հոգի, այդ 40 հոգին ամբողջ դատախազություն, քնչական մարմիններ, պետական ապարատ ինչ քան մարդ կա, մոտ 600-600,000 մարդ կա, 600,000 մարդ ու կներեք էլ ֆիզիկապես, լա մի հատ ոստիկանությունը վերցնենք, կամ բանը, նախարարությունները, այդքանի հայտարարագրերը, ինչպես ուսումնասիրի, 40 հոգին ուսումնասիրի, այն էլ այդ աշխատավարձի պայմաններում, որ ամեն մեկի աշխատավարձ պետք է սա գնահատում է ոչ պատշաճ վերաբերմունք։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ունի 3 հոգի հիմա, 5 հոգիանից, որը ընտրվում ազգային ժողովի, 3 հոգի են։ Մեկի լիազորությունը սա կավարտվի, ինչի՞ չէ լրացվում 2 հոգին։ Այս ընդ որում նախագահի դեպքում էլ նախագահի պաշտոնակատարը, չէ՞, եթե չի։ Այսինքն, թե գիտեք ինչի մասին է խոսքը, երբ որ ասեմ, ասելով չի, ես որակում եմ, որ քաղաքական իշխանության կողմից, իսկ կողմից ստեղծված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի դերը չի կարևորում այն բովանդակային տեսակից, որը ունի, թե ֆինանսական, թե կադրային, հա, եւ թե ուրեմն կարողությունների, եւ թե օրենսդրական, որովհետեւ մենք ես ասում եմ, սա սա ցուցիչ է, գիտեք, թե չէ հակակոռուպցիոն կոմիտեին շատ լավ է հակակոռուպցիոն, որովհետեւ մեր մոտ բանը դրված է այն մարմինների վրա, ծանության կենտրոնը, հա, հակակոռուպցիոն ինստիտուտների, այդ ծանության կենտրոնը դրված է ավելի շատ պատժողական մարմինների վրա, իսկ կանխարգելող մարմինը, դա մարդ կոչում, կանխարգել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, ավելի շատ մեծ բան չի դրված, ծանության կենտրոնը դրա վրա չի դրված, դա մեր մենտալիտետից էլ է, գիտես, կարելի է, դա բան չի մասը, բայց մենտալիտետի հարցը, որ առաջին հերթին պատժելն է, կարևոր է մեր մոտ այդ մտայնությունը, ուղղակի ասեմ, որ ես էլ թույլ տվեց ձեր հետ համաձայնվեմ, պարոն Սարգսյան, մենք բառացիորեն մոտ երևի 1 ամիս 2 ամիս առաջ պարբերաբար հաստիկների ավելացում անում ենք, որոշ ժամանակ առաջ եւս ավելացրել ենք հաստիկները ու հենց ուղված են եղել այդ հաստիկների ավելացումը բարևարկության ընդդացիկ ուսումնասիրության գործընթացիկ պատճառով, կոնկրետ ներկայումս 62 հաստիկ ունի հաստիկացուցակով հանձնաժողովը, ոչ 162, պան Սակունց, ըստ էության, եթե մենք նամ ենք հանձնաժողովի գործառույթներին, մենք պետք է ոչ միայն նայենք հաստիկների թվին, այլ նաեւ հաշվի առնելով գործառույթների բնույթը եւ ծավալը, նրանց էլեկտրոնային գործիքների կատարելագործմանը, նույն եթե դուք ասում եք հայտարարում ենք, բայց ասեք, քանի տարի որ 4 տարի է կոռուպցիայի կանխարգելման, եթե կարելի է ավարտեմ, հա, պարոն Սակունց, տեսեք, մենք ունենք թվային գործիքներ հայտարարագրման համակարգի, այդ նույն պաշտոնատար անձանց քանակը, ինքը հայտարարատու պաշտոնատար անձանց քանակը այնքան է, որ եթե նույնիսկ դուք սարքեք 100 հոգի հանձնաժողովի թիվը 160 հոգի, 200 հոգի, ֆիզիկական մարդկային ռեսուրսները բավարար չեն, դրա համար տարբեր ձևերով զարգացում են ինչպես հանձնաժողովի մարդկային, թվականակային, կազմային հարցերն են լուծվում, այնպես էլ թվային գործիքների վերայան ներդրում կատարվում, ու հավաստիացնում եմ ձեզ, պարբերաբար եւ հաստիկների ավելացման ձևով եւ այլ եղանակներով հանձնաժողովին հաստիկների ավելացիկ 22, բայց գումարը պետք է ավելացվի, վարչատրությունը, հավաստիացնում եմ ձեզ, որ վարչատրությունը քաղաքացիական ներկայումս հանձնաժողովում քաղաքացիական ծառայություն է եւ համեմատած քաղաքացիական ծառայության այլ տեսակների հետ ինքը առավել որոշակիորեն ավելի դրական, ավելի բարձր է, բայց ընդհանուր առմամբ բարձրատրության վերանայման եւ մնացածի սոցիալական կարգավիճակի եւ մնացած հարցերի վերաբերյալ ռազմավարությունը եւս ունի դրույթներ, որոնք մենք ապագայում դիտարկել ենք, ապագան մոտավորապես Ալբանիայում մենք այցելության ժամանակ, ուրեմն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի լիազորությունները եւ այլն, բնականաբար այդ տարածքում կիներ աշխատողը, գիտեք, չէ, պաշտպանության ինչ բարձր աշխատուններ, եւ այնպեսի լիազորությունների շրջանակ է, այնպեսին, որ իր համար հատուկ անվտանգության միջոցներ են, որովհետեւ կյանքը վտանգի տակ է, ընտանիքի անդամները բիզնես անելու ընդհանրապես դա պարզա, որևիցե հնարավորություն չունեն, ամուսինը, երեխաները եւ այլն, բայց դառնալ բարձր աշխատավարձ, որ բնականաբար, եւ ինքը պետության երևի թե նախագահի իրանք բանը, նախագահի պաշտոն վարչապետից բարձր, ուրեմն պաշտպանվարության աշխատանքն էր, ոչ թե զուտ բանի մար, այսինքն ինկուբատորի մեջ պահում էին, այլ գործառույթների իրականացում, եւ մարդ
եւ դա միջազգ մրցույթով էին բանանում։ Քաղաքացիություն բավական մեծ դեր ունի։ Ես ասում եմ, հասարժողում վերաբերելի հարցին վերջապես հնարություն ունենամ արձագանքելու, ավելի կարևոր հարցեր են իրականում քննարկվում, բայց քանի որ անդրադարձանք, խնդրում եմ սպասեք հիմա։ Կամ եթե ավելի բարձր աշխատավարձ ստանաք, ավելի արդյունավետ կաշխատեք։ Տեսեք, ինձ թվում է նախ Եփրեմ ջան, պարոն Սաքունցի դիտարկումը մի քանի հաստիքի ավելացմանը չէր վերաբերում, այլ հանձնաժողովի լայն լիազորություններին ու դրանց իրականացման, պատշաճ իրականացման հնարավորության ապահովմանը։ Այս մասով ասեմ, որ հանձնաժողովը իր հերթին տարբեր հարթակներում բարձրացնում է հարցը, որտեղ խնդիրը աշխատավարձը չի եւ խնդիրը ընդհանրապես հաստիքների թիվը չի, այլ գործունեության բնույթը, դրանով պայմանավորված աշխատակիցներին, հատկապես ռիսկային գործողություններ, գործառույթներ իրականացնող աշխատակիցներին սոցիալական եւ ապահովության երաշխիքներ ապահովելն է, ինչը հնարավորություն կտա նաեւ անկաշկանդ իրականացնել այդ բոլոր գործառույթները հաշվի առնելով գործունեության բնույթը, ինչպես կոռուպցիայի դեմ պայքարում ներգրաված մյուս ինստիտուտների պարագայում է։ Ընդ որում սրան անդրադարձել են նաեւ միջազգային գործընկերները, Գրեկոն վերջին զեկույցի շրջանակներում անդրադարձել է հանձնաժողովի եւ կարողություններին եւ հաստիկների համալրման խնդրին, նշելով, որ պետք է ապահովեն բավարար ռեսուրսները, միջոցները իրականացնելու ամբողջ ծավալով լիազորությունները։ Բայց դրանից առաջ ավելի կարևոր հարց է ինքնակստայության քննարկում կապված էլի պետական գնումների ոլորտի հետ, ինչը շատ փոքր կապակցված է նաև պարոն Հոկտանյանի նախորդ հարցի հետ կապած, հա, իրազեկման ու կրթության։ Մենք ասում ենք, որ օրինակ դպրոցներում կարիք չկա այս պահին զուգահեռ իրազեկման կամ կրթության աշխատանքներ անել, քանի դեռ այդ բարձր մակարդակի high level corruption-ը ոնց որ չեն հաղթահարել, բայց ասեմ, որ հանձնաժողովի գործունեության, քանի որ առանձին մի բլոկը հենց կրթությունն ու իրազեկումն է, մենք ունենք շատ մեծ իրազեկման բաց հենց պաշտոնյաների շրջանում, հանրային ծառայողների շրջանում, այսինքն եթե այս մարդկանց դիտույթում ունենք իրազեկման խնդիր, բնականաբար մյուս ավելի ցածր ոլորտներում իրազեկման պակասը եւ դրա լրացման կարիքը իրոք ունենք, ու սա վերաբերում է հենց նաեւ պետական գնումների գործընթացներին, այստեղ նաեւ իրազեկման բացը պայմանավորված է նրանով, որ գնումների մասին օրենսդրությունը եւ վստահության հանրային ծառայության մասին օրենքը որոշակիորեն խզում ունեն, այն իմաստով, որ այդ բոլոր մեր քննարկած դեպքերը առանձին, հա, գնումների փոխկապակցված անձանց մասնակցության, գնումների մասին օրենսդրության իմաստով որևէ խնդիր չի առաջացնում, այսինքն այնտեղ շահերի բախումը չի վերաբերում ղեկավար պաշտոնյաց զբաղեցնող անձանց, պատվիրատուին, ու վստահության շատ սահմանափակ է, ինչը հանձնաժողովը եւս բազմիցս բարձրաձայնել է, ու այս պահին նաեւ ֆինանսների նախարարության գործընկերների հետ գնումների մասին նորօրենքի մշակման շրջանակներում այդ խնդիրները բարձրացնում ենք, որպեսզի շահերի բախումը օրինակ չվերաբերի միայն գնահատող հանձնաժողովին, այլ վերաբերի պատվիրատուին, չգիտեմ, նախարարին, ով որ փաստացի չի ստորագրում պայմանագիրը, բայց հանդիսանում է նաև գնման ելքի վրա ազդեցություն ունեցող մարդու հետ, շատ մեծ խնդիր է, այնպես որ այդտեղ ոչ միայն մեր կողմից օրենսդրական փոփոխությունների կարիք է, այլ ընդհանրապես գնումների ոլորտի համակարգային փոփոխության հարցը։ Ինչին անդրադարձանք, ես նաև մի կարևոր բան եմ ուզում նշել հանձնաժողովի ներկայիս գործունեության հետ կապված, քանի որ գնումների ոլորտը ստեղծության շատ ռիսկային է գնահատվում նաև կոռուպցիոն ռիսկերի տեսանկյունից, եւ քանի որ մեր ունեցած кейսերի մեծ մասը ինչ որ կերպ վերաբերել են համայնքային պաշտոն զբաղեցնող անձանց, համայնքի ղեկավարներին, հա, որոնք որ նաև դուք նշեցիք, 2024 թվականին հանձնաժողովը իրականացնում է համայնքների ղեկավարների, խոշորացված համայնքների ներկապահից, նաև տարածքային մակարդակում մարզպետների, մարզպետների տեղակալների անհամատեղելիության պահանջների պահպանման համալիր ստուգում, ինչը ոչ միայն անհամատեղելիության պահանջները, այլ ենթադրվում է նաև շահերի բախման կարգավորումների պահպանմանը հետևել այդ թվում գնումների գործընթացին մասնակցությունը։ Այս պահին մշտադիտարկում արդեն սկսել ենք ընթացքի մեջ, եւ մինչեւ դեկտեմբերի վերջ կունենանք շուրջ 102 պաշտոնատար անձի վերաբերյալ ավարտված ուսումնասիրություն եւ կհրապարակենք արդյունքները։ Ասաստայության ցույց է տալիս, որ խնդիրը ոչ միայն առանձին լրատվականների ուշադրության կենտրոնում է, այլ համարվել է համակարգային հանձնաժողովի կողմից, եւ որոշել ենք որպես թիրախային խումբ այս տարի հենց իրենց ներառել։ Շատ կարճ, պարոն Հոկտանյան, որտեղ երկու բան ասեմ, շատ բան կասեմ, բայց երկու բան երևի նշեմ։ Նորից վերադառնալով մեր սիրելի Գոլդա Մեյերին, կա մի շատ կարևոր բան, որը մեր մոտ չկա, իսկ Իսրայելում կար։ Բայց հայերին շատ են նմանեցնում, չէ, հрьяաներին։ Այդ սխալ են անում, շատ մեծ սխալ են անում։ Գոլդա Մեյեր ընդհանրապես Իսրայելի էլիտան հասկանում էր, որ իրենք թշնամական շրջափակման մեջ են, եւ կյանքի մահու հարց է։ Մեր մոտ այդ դիտարկումը չկա։ Եթե դա չկա, չկա ոչ կոռուպցիայի դեմ լուրջ պայքար, ոչ իրա։ Ես շարունակում եմ գտնել, որ մենք էլ շատ դաժան միջավայրում ենք գտնվում, այս հարավային Կովկասը այդ միջավայրն է, եւ բնականաբար մենք պետք է շատ ավելի լուրջ լինենք, եւ այո, պետք է կոռուպցիան համարի պետական դավաճանության համարժեք հանցագործություն, որ այդպես չի այժմ։ Սա մեկ։ Երկրորդն էլ ասեմ, եւ երևի այլևս չեմ շարունակի։
Երբ որ մենք ասում ենք կանխարգելում եւ այլն, մենք չմոռանանք այդ 3 բաղադրիչները՝ կանխարգելում, քրեական հետապնդում, բացահայտում քրեական եւ կրթություն։ Այս ամենը համակարգային ձևով պետք է իրականացվեն։ Շեշտը դնել միայն կանխարգելման վրա եւ չպատժել, կամ պատժել եւ չկանխարգել, դա հնարավոր բան չի։ Հետո նոր արդեն այդ երկուսը, երբ որ նորմալ մակարդակի հասնեն, անմիջապես այնտեղ սկսել կրթության մասին մտածել։ Իսկ այո, չինովնիկներին եւ ասենք այդ նախարություններ, համայնքային, այնտեղ առաջին մանավանդ համայնքապետարաններում առաջին հերթին հիմնականից սկսել կրթելը։ Հետո նոր իջնել դպրոցներ, մանկապարտեզներ եւ այլն։ Երևի սանում ավարտ։ Սկսենք վերևից, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ Համեկ Պլյուսի ուղիղ եթերում բանավեճն է կոռուպցիան Հայաստանում թեմայով, որն իրականացվում է Արթարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը եւ Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների կազմակերպությունը։ Բանավեճին մասնակցում էին Հելսինկյան քաղաքացի Հայկական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Վարուժան Հոկտանյանը, Արդարադատության նախարարության հակակոռուպցիոն քաղաքականության մշակման եւ մոնիթորինգի վարչության պետիպաշտոնակատար Եփրեմ Կարապետյանը եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հանրային ծառայողների վարքագծի վերահսկողության վարչության պետիպաշտոնակատար Տիգրանուի Խալաֆյանը։ Շնորհակալություն մեր բանավեճին մասնակցելու համար։